Բարևներ ձեզ, լիքը ողջույններ ձեզ, մեկ վարկյան, հիմա կմիանամ։ Վիվալդիի հրաշալի ստեղծագործությունը, բայց շատ երաժշտական չի այսօր տրամադրությունը, вообще երաժշտական չի։ Մեկ վարկյան, հաջիկ։ Բարի երեկո ձեզ, добрый вечер, ոնց եք, ոնց չեք։ Այսպես, չգիտեմ, մինչև հոկտեմբերի 8 լայվեր կանեմ թե ոչ, տխրելու թեմաները իրոք որ շատանում են, ես նույնիսկ էլ չգիտեմ, ինչ-որ բարև ձեզ, մերսի որ միանում եք, բարևներ ձեզ, երեկվանից ուրեմն հետևում եմ ՄԱԿ-ի գագաթաժողովին հնչած ճառերին, հետևում եմ այդ իրադարձություններին, տեսնում եմ, թե ինչպես է արծարծվում կրկին անգամ ադրբեջանա-թուրքական բավականին ակտիվ աշխատող լոբիստական մամուլը եւ ամենայն հարգանքով բոլորիդ հանդեպ լինեք իշխանությունում թե ընդդիմությունում Ես ոնց ասեմ, միակ կոգնիտիվ դիսոնանսը, որ ես ունենում եմ, այդ երբ որ ես նայում եմ ինչ է անում եւ ասում Թուրքիան ինչպես է դրան արձագանքում Ադրբեջանը, ի հակադրություն նրան, ինչ եմ ես տեսնում հայկական Facebook-ում այսօր Թուրքիան Էրդողանի բերանով ՄԱԿ-ի ամբիոնից Հայաստան հայտարարել է որպես Հարավային Կովկասում խաղաղության կայունացմանը խանգարող թիվ 1 հանգամանքը Իրանք մեզ հայտարարում են ապակայունացնող խաղաղության դեմ գործող բարևաննա ջան ողջույններ Արցախին առհասարակ Դա անվանում է Էրդողանը, դա անվանում է այն բանից հետո, երբ որ մենք տեսնում ենք շատ երկար զարգացումներ ադրբեջանա-թուրքական ինտեգրացիայի, բազում անգամներ նշած, ռազմավարական, էներգետիկ, առևտրային, արտաքաղաքական վեկտորների ամբողջական սերտաճման պայմաններում Տեսնում ենք ինչպես են իրենք արծարծում ոչ միայն արդեն մեկ ազգ երկու պետություն կոնցեպտը, այլ նույն ՄԱԿ-ի ամբիոնից մենք տեսնում ենք Էրդողան, որը ոչ միայն ներկայացնում է ուրեմն կենտրոնական Ասիա, մերձավոր արևելքում ունեցող սունիտական, այսպես կոչված ումմայի մեծ հավակնություններ այդ ումման առաջնորդելու Ամենայն աներեսությամբ Ագիա Սոֆիան մսկիթի վերածելուց հետո շատ հանգիստ դեմքով կանգնում հայտարարություն է անում շատ մարդասիրական մի Թուրքիայի մասին, որը խնդիր է բարձրացնում աշխարհի բնակչության 7 միլիարդ ուրեմն մարդկանց մասին, ովքեր որոնց մեծ մասը ապրում են ինչ-որ ծայրահեղ աղքատության մեջ եւ ովքեր գտնվում են առողջապահական մեծ կրիզիսի կատաստրոֆայի առջև, հանձինս կորոնավիրուսի, եւ որքան խաղաղասիրական են Թուրքիայի նկրտումները եւ որքան է Թուրքիան այդ խաղաղությունը հաստատելու համար նվիրաբերել իր շատ թանկարժեք ռեսուրսները, ժամանակը եւ ինչպիսի մեծ բարեգործությամբ է տրամադրված Թուրքիան փոխելու այս դաժան աշխարհը, բայց այդ դաժան աշխարհը համարձակվում է կառավարվել ՄԱԿ-ի 5 մշտական անդամ պետություններից բաղկացած անվտանգության խորհրդի կողմից, այդպիսի խորհուրդ, որտեղ Թուրքիային տեղ չկա եւ Թուրքիան դա համարում է շատ մեծ անարդարություն ոչ միայն Թուրքիայի հանդեպ,
ոչ միայն սունիտական աշխարհի հանդեպ, այլ առհասարական ողջ աշխարհի հանդեպ, մի sense մեծ բրտոց, այդ բրտոցի արանքում խցկվում է Հայաստանը որպես հարավային Կովկասում խաղաղության կայացման գործընթացին կանգնած թիվ 1 խոչընդոտ ու մեր մոտից ոնց ասեմ ես գիշերը որ լսում եմ այդ ճառը ես որ հետևում եմ այդ գործընթացին ես բացում եմ հայկական Facebook-ը առավոտյան ու այնտեղ մարդիկ գրել են ստատուսներ մտա տաքսի վարորդը նայեց իմ դեմքին եւ դրեց այս երաժշտությունը կամ ինչպիսի երաժշտություն կդներ տաքսու վարորդը, եթե տաքսին նստեին այսինչ ինչ երեխեք ջան, երևանցիներ ջան, ես ձեր, չգիտեմ, ես ձեր տաքսու կայֆերը մի քիչ այտենց պատերազմի գույժով ընդհատեմ, ներող եղեք։ Ես գիտեմ դուք ինչ կարևոր կերպարներ եք, ինչքան կարևոր է, որ դուք այտենց ցույց տվեցիք, որ Նիկոլը իր ցալապակասությամբ թելադրելով ցալապակաս հերթական օրակարգը կարողանում է թելադրել ձեր առօրյան։ Դուք հասկանում եք, որ ՄԱԿ-ի ամբիոնից մեզ հայտարարում են ապակայունացնող հարավային Կովկասը ապակայունացնող պետություն, դա կատարվում է, երբ որ մենք Կովկաս 2020-ի զորավարժություններում ենք, այսպես ասած հանդես գալիս, դա կատարվում է, երբ որ Ռուսաստանի Դաշնությանը բոլոր կողմերից փակուղի են մտցրել, նույն փակուղում հայտնվում է Իրանը, հայտնվում է այնպիսի ժամանակահատվածում այս ՄԱԿ-ի գագաթաժողովում հնչած ճառերը, որտեղ կրքերը ահավոր, այսպես ոնց ասեմ, ալեկոծված են 2 օր է, ինչ այսպես կոչված FinCEN կոչվող ուրեմն ինչպես WikiLeaks-ի մասշտաբներով, ուրեմն ֆինանսական հաշվետվությունների կազմակերպված հսկայական արտահոսք է կատարվել միջազգային մեդիա միջոցներում, որտեղ արծարծվում են վերջին 10-ից 15 տարիների ընթացքում հսկայական լոբիստական մեխանիզմներով գրեթե 2 տրիլիոն դոլարի շրջանառություն եվրոպական, թուրքական, իրանական, էմիրաթյան, տարատեսակ բանկերի, այնտեղ ընդգրկված է Մոսկվայի, Լոնդոնի, Վաշինգտոնի, Անկարայի, Դուբայի, Թեհրանի միջև կատարված որոշակի գործարքներ, հսկայական դատական գործերից ներկայացված հսկայական ուրեմն շղթաներ, պիրամիդներ, այսպես ասած, ինչպես են դուք այդ պիրամիդները, ովքեր որ գեոքաղաքականության փորձագիտությամբ են զբաղվում, հասկանալի է, որ բոլոր պատերազմները, որոնք իրականացվել են Մերձավոր Արևելքում, այս բոլոր տարիների ընթացքում միշտ ուղեկցվել են ուղղակի սարսափազդու ռեսուրսների, սարսափազդու մասշտաբների ռեսուրսների արտահոսքով գումարային, կիսաստվերային, ստվերային շուկաներում եւ բոլոր բանկերը կապ չունի Եվրոպայում ես որտեղ էս իրեն գտնվում են, ոնց ասեմ, այդ ամեն ինչի կիզակետում այդ գործարքներն են, որոնց միջոցով այս կամ այն նախապատերազմական կամ պատերազմական կամ հետպատերազմյան պերիոդում գտնվող երկրից դուրս են բերվում հսկայական գումարներ, այդ գումարները վերաներդրվում են լոբիստական շրջանակներում, որտեղից ստեղծվում են որոշակի քաղաքական գծեր եւ սա արտացոլվում է տարատեսակ ձևերով, այսինքն մի հսկայական բոմբա պայթել, որը բոլորը իրենց ուզած ձևով են օգտագործելու։ Դեմոկրատները օգտագործելու են Թրամփի դեմ, հետո հանրապետականներ, դեմոկրատներ միասին օգտագործելու են Էրդողանի դեմ։ Էրդողանը օգտագործելու է օրինակ Պուտինի դեմ։ Այդտեղ կա նաև Ադրբեջանի նշումը, ինչպես նաև սրան զուգահեռ հայտարարվում է իսրայելյան մամուլով միջոցներում ադրբեջանական կոռումպացված համակարգերի սխեմաների մասին, որոնց շնորհիվ իրենք համագործակցել են իսրայելյան ավիաինդուստրիայի ռազմական հայտնի կորպորացիայի հետ, որը դրոններ էր պատրաստում, որոնք օգտագործվել էին նաև Հայաստանի դեմ, հայերի դեմ, արցախահայության դեմ։ Այսինքն, ինչպես ասեմ, Երբ որ 2 օր առաջ ես տեղադրել էի CNN-ի այդ հոդվածը, որ կա մեկ կայուն իրադարձություն ամերիկյան բոլոր նախագահական ընտրությունների տրամաբանության շրջանակներում, այն է, որ յուրաքանչյուր նոյեմբերին կայանալիք նախագահական ընտրություններից առաջ միշտ տեղի ունենում միջազգային հսկայական մեծ պրոպորցիաների հոկտեմբերի հոկտեմբերյան անակնկալը, եւ այդ հոկտեմբերյան անակնկալի մասշտաբը կախված է տնտեսական խորագույն ճգնաժամի ուրեմն խորխորատներից, ինչքան ավելի խրթին է ճգնաժամը, ինչքան ավելի քարկապված է, հանգուցալուծում չունեցող խնդիրների մի ամբողջ այսպես բարդույթ միջազգային մակարդակով, այնքան ավելի մեծ է լինում հոկտեմբերի անակնկալը։ Okay, եւ այնտեղ նշված էր այդ հոդվածում տարատեսակ իրադարձություններ, իմ էջում կա, իմ անձնական էջում,
ես միշտ խրախուսում եմ, որ դուք հոդվածները կարդաք, բայց երևի տենց ավելի նախընտրելի է Երևանյան մենտալիտետի տեսանկյունից Նիկոլ Քլնգելը կամ Նիկոլի տված օրակարգերի շրջանակներում, չգիտեմ, այնտեղ աշոտիկ, մաշոտիկ, չգիտեմ ինչ, այս զարգացումների շրջանակում, երբ որ տեսնում եմ այդ սպառնալիքները մեր հանդեպ, ընդ որում սպառնալիքներ, որոնք այսպես որոշակի պիրամիդի պես անընդհատ կառուցվում են, անընդհատ դառնալով ավելի ամրագուռ, անընդհատ մեզ ավելի թիրախավորելով, անընդհատ իսկապես մեզ ներկայացնելով որպես տարածաշրջանային շատ մեծ վտանգ, Եվ տեսնում եմ, որ ԱԳՆ-ն է փորձում ինչ-որ գործողություններ իրականացնել, որպեսզի կարողանա պատասխան հոդվածներով, պատասխան հայտարարություններով։ Այսօր ես տեսա եգիպտացի մի փորձագետի, որը ներկայացնում է, որ ադրբեջանական մամուլը, թուրքական մամուլը ներկայացնելով, թե իբրև թե քուրդ վարձկաններ են գտնվում Հայաստանի տարածքում կամ Արցախի տարածքում, դրանք ֆեյք նորություններ են եւ այլն, բայց ես չտեսա այդ քուրդ փորձագետի կարծիքը անգլալեզու միջազգային այն նույն ուրեմն հրապարակումներում, որոնցից մեզ ենթարկում են ռմբակոծության արդեն 1 տարուց ավել է, ինչ Նիկոլենք եկել են իշխանության։ Եվ ես գտնում եմ, որ որքան էլ որ ողջունելի է ընդդիմության վերջապես համաձայնությունը դաշնակցություն, ԲՀԿ եւ հայրենիք կուսակցությունների հայտարարությունը, որ հոկտեմբերի 8-ին կայանալու է համապետական հանրահավաք եւ իրենք ուրեմն այնտեղ անկախ նրանից թե իշխանությունները իրենց ինչ ձևով կփորձեն սպառնալ, ինչ միջոցառումներ կձեռնարկեն եւ այլն, իրենք միևնույն է այդ հանրահավաքը կազմակերպելու են եւ պահանջելու են quote unquote, հա, ես իրենց եմ ցիտում, ամբողջ կառավարության կամ կառավարության 100%-ի հրաժարականը ես ուղղակի տագնապ ունեմ, որ միգուցե հոկտեմբերի 8-ը կարող է ուշ լինել։ Միգուցե այդտեղ կա որոշակի համաձայնվածություն Ռուսաստանի Դաշնության հետ, որը համաձայնություն է որպես այդպիսին, որոշակի թրքի շուն դառնալու ցանկություն տածող ճակերտավոր փորձագետների սովետի թվից մնացած ու ամբողջ կյանքում Ռուսաստան ատելուց բացի ուրիշ ոչինչով չզբաղվող հիմար ծերուկների կարծիքի եւ ի տարբերություն նորանշանակ գաստրալյոր 29 տարեկանանոց քյարաուզ անտեժան հայտարարությունների նորմալ է, որ լայնածավալ ընդարձակված ռազմավարական անվտանգության ոլորտում եւ պաշտպանական ոլորտում համաձայնություն ունեցող երկու դաշնակից պետությունների միջև Ռուսաստանի Դաշնություն եւ Հայաստանի Հանրապետություն, բացի ԵԱՏՄ ՀԱՊԿ համակարգերից գոյություն ունի ուղղակիորեն կարելի ասել հին հայ-ռուսական հարաբերությունների ենթագիտակցական մակարդակով անքակտելի կապ, բավականին նորմալ է, որ այս տարերի միջև կա որոշակի փոխհամաձայնվածություն եւ որոշակի համակարգված ծրագրավորում։ Այսինքն ես տեսնում եմ, որ առանց համապատասխան կուլիսային բանակցությունների հնարավոր չէր լինի որևէ ուժի համար նշանակել այդ օրը հոկտեմբերի 8-ը որպես այդ ուրեմն կայանալիք հանրահավաքի օր, հաշվարկելով տվյալ կառավարության ներկայիս իշխանության թե ռեյտինգը, թե այն աստիճանը եւ մակարդակը, որով իրենք իսկապես կարելի ասել իբրև թե տիրապետում են իրավիճակին, իրենք վաղուց չեն տիրապետում որևէ իրավիճակի։ Բնականաբար այս ամենի արանքում մենք լսում ենք շատ անտրամաբանական հայտարարություններ Արցախի իշխանավորներից, այնտեղ արդեն մենք տենց սովոր ենք էլի դարձել, ինչ որ մեկ այսօր ուզում էր տենց Նիկոլի տակ պարկերը տենց Ղարաբաղից բան, մի քիչ տենց ոնց ասեմ, ձեր արժանապատվությունը պահեք, եկեք դուք ոչ մեկի տակ մի պարկեք, թողեք մենք Երևանի քուչեքը այս սորսա զավր անասուններից մաքրենք, որ մենք ոչ միայն Արցախից, այլ Հայաստանից ոչինչ չկորցնենք։ Իսկ այդ կորցնելու ռազմավարությունը ցավոք սրտի ոչ թե բոբոդյադյա ընդդիմությունները կամ ինպես ընդդիմախոսներն են ասում, այլ ուղղակիորեն կրկնում եմ, արդեն ՄԱԿ-ի ամբիոնից կանգնում է Թուրքիա եւ հայտարարում, որ մենք տարածաշրջանում խոչընդոտում ենք, այսինքն Հարավային Կովկասում խոչընդոտում ենք խաղաղության կայացմանը։
Սրան զուգահեռ գնում է արդեն Ադրբեջանի պաշտպանության նախարարության հետաքրքիր հայտարարությանը, որտեղ Հուլուսի ակարը գիշերը չէր կարողանում քնել, որովհետև ադրբեջանական սադրանքին ի պատասխան հայկական կողմ պատասխանելուց հետո ադրբեջանցի զինծառայող էր սատկել եւ նա գրում է, որ օй այդ նահատակի հիշատակի համար մենք ողբում ենք մեր բոլոր ադրբեջանցի քույրերի եւ եղբայրների հետ Ադրբեջանում արդեն մեկ շաբաթ է գնում են որոշակի զորահավաքի տենդենցիոզ պրոպագանդաներ, այսինքն դա շարքային զորակոչ չէ, սովորական զորակոչ չէ, այն տեսանյութեր, այն որակով, որոնք դրվել են ադրբեջանական սոցցանցերում ցույց են տալիս, որ մենք գործ ունենք արդեն որոշակի, այսպես իրանք ճակատ են գնում, իրենք գնում են պատերազմի ագրեսոր պետության դեմ, իրանց տղաները ինչ որ տենց տագնապալից դեմքերով մայրեր, որոնք իրենց ուղեկցում են եւ այլն խուճուճի ականջը կանչի այստեղ կցանկանայի որ ինքը տեսներ այդ ողբը որը դրոշմված է ադրբեջանցի մայրերի դեմքերին եւ համեմատի այն ողբի պակասությունը որը հայ մայրերի դեմքին է որովհետեւ մենք մեր հողն ենք գնում պաշտպանենք իսկ իրենք շատ հաճախ նույնիսկ էթնիկ ադրբեջանցի չեն իրենք թալիշ լեզգի եւ այլ ազգեր են որոնք առհասարակ որոնց պատերազմը հետաքրքիր չի եւ որոնց համար շատ ավելի բարդ խնդիր է այդ ազգային փոքրամասնությունների համար այն հանգամանքը, որ որքան ավելի մեծ տեմպերով, ավելի արագ տեմպերով եւ ավելի խորությամբ Ադրբեջանը պարկեց Թուրքիայի տակ, այնքան ավելի իրենց բաժին է ընկնելու թուրքական հերթական կոտորածը, որովհետեւ անկախ նրանից դու մուսուլման ես թե ոչ, թուրքը в принципе ազգային փոքրամասնություններ չի սիրում է բոլորին թրքացնել, թրքալեզու դարձնել ու բերել այտենց մի հատ մեծ արյուն լվիկ, այսպես մի հատ դրոշի տակ բոլորին համակենտրոնացնել, անունն էլ դնել մարդասիրական մեծ պետություն, որը ուզում է աշխարհին օգնի, բայց իրեն չեն թողնում, ասում եմ, այսօր գիշեր Էրդողանը ցելա է գցել անվտանգության խորհրդում ՄԱԿ-ի ցանկանալով դառնալ այդ մշտական 5 անդամ երկրների փոխարեն, ինքն էլ է ուզում համալրել այդ շարքերը։ Ինքը մոռանում է հետաքրքիր մի հանգամանք, որի մասին հիշեցնում է Պուտինը այսօր, այսինքն ինչ վիճակ ենք ասել, դրա մասին հիշեցնել է պետք, որ առհասարակ ՄԱԿ-ը որպես այդպիսին, անվտանգության խորհրդի մշտական հնգյակը որպես այդպիսին ի հայտ են եկել, որովհետև իրենք այդ հնգյակը հաղթել են ֆաշիստական բանակին։ Մարդկային պատմության մեջ ամենաստորագույն, ամենադաժան, լավ սպառազինված զորագույն բանակին եւ այդ սկզբունքով էլ կազմավորվել է ՄԱԿ-ը, այսինքն ՄԱԿ-ը շատ փխրուն մեր պետականության պես փխրուն մի կառուցվածք է, որի դեմ շատ տարօրինակ պայքար են մղում անտիգլոբալիստների այսպես կոչված որոշակի շերտեր, որոնք ֆինանսավորված են գլոբալիզացիա հետապնդող ուժերի կողմից, բայց մեր հասարակությունները այդպես մի 10 տարի էլ կսպասի մինչև բացահայտի այդ երևույթները, որովհետև որքանով որ Թրամփը սպանում է ՄԱԿ-ի շրջանակներում ընձեռնված միջազգային իրավական նորմերի համակարգերը, դուրս է գալիս կարևորագույն սպառազինության օգտագործման հավասարակշռման ուղղված դրանց ոչնչացմանը համաչափ ձևերով ուղղված համաձայնագրերից, այնքան ավելի մահանում է ՄԱԿ-ը, ինչքան ավելի մահանում է ՄԱԿ-ը, այնքան ավելի մեծանում է հսկայական գլոբալ պատերազմի վտանգը։ Իսկ գլոբալ պատերազմից մենակ կարող էին ուրախանալ հայվանները, այսպես ասած, եւ աշխարհը իսկապես գնում է այդ կազմաքանդման գործընթացով, որը ոչ մի լավ բան չի խոստանում։ Այսինքն մենք կարող ունենանք միաժամանակյա խորը քաղաքական ճգնաժամեր, ներքաղաքական եւ թե արտաքաղաքական Ամերիկայի Միացյալ Նահանգներում, Ռուսաստանի Դաշնությունում, հետո ունենանք Չինաստան-Հնդկաստան սահմանի վրա, ունենանք Մերձավոր Արևելքում, ունենանք Կենտրոնական Ասիայում եւ սրա շատ ակտիվ ջատագով է Թուրքիան եւ Թուրքիայի Էրդողանը, որովհետեւ կրկնում եմ, հսկայական ուրեմն FinCEN կոչվող, այսինքն ֆինանսական ֆայլերի մեծ արտահոսք կատարելուց հետո ի հայտ է գալիս Էրդողանի ընտանիքի հետ սերտ համագործակցած որոշակի իրանցի քաղաքացիներ, ադրբեջանցի քաղաքացիներ իրենց շոշափուկներով տարածվելով ընդհուպ մինչև Կենտրոնական Ասիա եւ Մոսկվա, որտեղ հսկայական կոռումպացված գործակներ են իրականացնել եւ սա նշանակում է, որ իրենց իշխանության օրերը, եթե այդ միջազգային համակարգը պահպանվի, հաշված են լինելու
Եվ եթե հաշված են լինել ուրեմն իրենք պետք է հրաժեշտ տան իրենց իշխանությանը, սակայն օգտվելով որոշակի թուլակամությունից, որը արտահայտվում է Եվրոմիության քաղաքական թևի կողմից, դատելով ՆԱՏՕ-ի անգլուխ ձիավոր վիճակից, մենք տեսնում ենք, որ Թուրքիան կարողանում է բավականին լավ օգտագործել այս առիթը եւ ասում եմ, կրկնում եմ, չնայած ինքը լինելով նացիստական Գերմանիայի հետ դաշնակից պետություն երկրորդ համաշխարհային պատերազմի ժամանակ, այսօր Էրդողանը չզլացավ ինքն իրեն ներկայացնել որպես խաղաղության աղավնագույն մի կերպար, որը պետք է անպայման տեղ ունենա ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի մշտական անդամների կազմում եւ իր թելադրանքը տա ամբողջ սուննիտական աշխարհի կողմից, աշխարհի անունից եւ ներկայացնի մի այնպիսի Թուրքիա, առանց որի հնարավոր չէ այդ 7 միլիարդանոց մոլորակի բնակչության խնդիրները հոգալ։ Եվ դուք կարող է, ես գիտեմ, որ մենք շատ այսպես ավելի կիրթ, կրթված, գիտակից լսարան ենք ներկայացնում, հավատացեք, որ իսկապես ճիշտ ռեակցիա է բոլորիդ կողմից էլ, իմ կողմից էլ ծիծաղել այս ամենի վրա եւ իսկապես զբաղվել ավելի հետաքրքիր խնդիրներով, որոնք արծարծել է մեր փայ հայվանը, ասելով, որ պետք է ինչ-որ տես տաքսու շոֆերը նայի քո աչքերին, իմանա ինչ երաժշտություն բան, բայց Էրդողանի սույն կոչը կատարված էր թե ներքին լսարանի համար եւ թե կատարված էր հսկայածավալ սուննիտական արտաքին լսարանի համար, սուննիտական թե արաբական ցակման եւ թե ոչ արաբական ցակման մուսուլման երկրների համար, դրանք հսկայածավալ են, կոնկրետ ոչ արաբական ցակման սուննիտական աշխարհը ամբողջովին դիտարկում է Էրդողանի գործունեությունը մուսուլման եղբայրների առումով եւ այլնի առումով, որպես առաջատար երկիր, դրոշակակիր երկիր, որի հետևից պետք է գնալ, այդ էր պատճառը, այսինքն այդ սարսափ, այդ վտանգը, որը Թուրքիան ներկայացնում է նման համալրում իրականացնելով, այսինքն դա պանթուրքիզմի նոր որակ է այսօրվա աշխարհին։ Love you too, Anna ջան, love you too, thank you. Happy birthday համել քեզ ցավը տանես քո նկարները լիքը տեսա, այդ օրը լիքը զբաղված էի, ու ես չեմ սիրում այտենց պրոստը մարդկանց պատին գրել Happy birthday մաղթում եմ ցենց բաներ չեմ սիրում էլի, в общем, բաչիկավոր սիրուն լիքը happy birthday։ Ուրեմն այն աստիճան մեծ է Թուրքիայի այդ առաջացրած վտանգը, որ արաբական պետությունները, այսինքն երկրներ, որոնք իրենց ցակումը, իրենք ասոցացնում են իրենց սուրբ գրքի, այսինքն սուրբ գրի կամ Ղուրանի ցակման հետ եւ ամենևին չեն պատրաստվում դրանից բաժանվել, նաեւ նշեմ փակագծերում, որ բոլոր հզորագույն թուրք սուլթանների նպատակը միշտ եղել է այդ արաբական աշխարհին Ղուրանից անջատել, հա, քեզ էլ մերսի ցավ տանեմ, որ տենց միացել լսում ես, այսինքն արաբական պետությունները ծոցի, որ Իսրայելի հետ անցան հետաքրքիր համաձայնությունների մի համակարգի, որը պատահական չէ, որ անվանվում է Աբրահամի համաձայնագիր, հետաքրքիր մանևրը, որը Թրամփը իրականացրեց այնպիսի ձևով, որ ամերիկյան արտաքին ռազմավարությունը տարածաշրջանում դրանից չտուժի, մի հարվածով մի քանի նապաստակ այսպես ասած շահելով եւ կարողանալով իր ռեյտինգը նախընտրական փուլում ապահովել, Համենայն դեպս արաբական աշխարհը գնաց Իսրայելի հետ համաձայնվելու այդ քայլին, որովհետև մուսուլման եղբայրների գաղափարախոսությունը, դրանց մանիպուլացումը Մերձավոր Արևելքում եւ առհասարակ արդեն այնպիսի մասշտաբների է հասել շնորհիվ Թուրքիայի շատ ակտիվ գործունեության, ՆԱՏՕ-ի շրջանակներում թույլատրված, հա, որ արդեն դա սպառնում է բուն սուննիտական սկզբունքներին, այսինքն բուն Ղուրանի սկզբունքներին Եվ սակայն կան գեոքաղաքական որոշակի փաստորեն ազդակ հետևանքներ այդ համաձայնագրերից հետո, որովհետև հանկարծ Իրանը եւ Թուրքիան Իսրայելի եւ այս արաբական պետությունների էլ տեսանկյունից հայտնվեցին մեկ միևնույն նավակում, այնը բռնապետների նավակ, հավասարապես են իրենք դիտվում, որպես հավասարաչափ չարիքներ եւ տեսնենք Թուրքիան ինչպես է կարողանալու երաշխավորել իր դիրքը թե որպես ՆԱՏՕ-ի անդամ երկիր եւ թե որպես այս կոռումպացված դաժան ընտանիքը, որի մասին հանկարծ արևմուտքը հիշեց, երկու օր է դրա մասին են խոսում, ներկայացնելով իր ՊԵՍԱ-ի գործարքները եւ այլն, այսինքն ինչու եմ սա ներկայացնում, որ իր ճառը մուսուլման եղբայրները արաբական աշխարհը, որովհետեւ
Արաբական աշխարհը, թե լինեն արաբական եւ թե ոչ արաբական ցակման պետություններ, ունի հսկայական երիտասարդների մի զանգված դեմոգրաֆիկ առումով ուժեղագույնը, աշխարհում ամենաշատ աճողը, բազմացողը, եւ Էրդողանի այս քայլերը, Էրդողանի այս ճառը թեկուզ եւ մեզ համար մեր տեսանկյունից ծիծաղելի թվացող, իրականում շատ մեծ ոգեշնչող գործոն է։ Այսինքն պոպուլիստական, հսկայական մեծ ուրեմն ջանքեր գործադրելով Էրդողանը կարողանում է ինչ-որ ձևով պահել մնալ ջրի երեսին եւ շարունակել իր քաղաքականությունը։ Եվ այդ քաղաքականությունը, որի մեջ իրականում շատ մեծ ատելություն կա, ինչպես ցանկացած պոպուլիստական բռնապետական շարժման մեջ, ինքը պետք է ունենա մի որոշակի արտահոսք, չէ՞, ինքը պետք է ունենա իր ատելության թիրախ։ Իր մոտ չի ստացվում Սիրիայից, Լիբիայից կամ նույնիսկ քրդերից ստեղծել կատարյալ ատելության թիրախ։ Այդ ատելության թիրախը թուրքական այդ ուրեմն իբրև թե ինքը խաչակիրների դեմ դուրս եկած բան է, այդ ամեն ինչը շատ թարմ է։ Այդ ամբողջ երիտասարդ մի քանի այսպես միլիարդանոց այսպես ամբողջի համար, շատ արդիական է, իրանք դիտարկում են 9-11-ի ողբերգությունից հետո, դիտարկում են արևմուտքի ամբողջ պահվածքը իսլամական աշխարհի հանդեպ, որպես խաչակրած նոր արշավանք, որ ինչու պետք է իրենք իշխեն, ու հենց այդ տեսանկյունից էլ Էրդողանը դուրս է գալիս ու հայտարարում է, իսկ ինչի դուք պետք է իշխեք, բան, այս կոմեն, որտեվ դու նացիստական Գերմանիայի հետ համագործակցում էր, բայց այդ աշխարհը մոռանում է։ Ու ինքը որպեսի հանկարծ իր վրա չգա այդ խոսակցությունը, իր կոռումպացված պրակտիկաների վրա չգա այդ խոսակցությունը, որ հանկարծ արաբական էմիրներին, շեյխերին չհաջողվի Ղուրանի տեսանկյունից պաշտպանել իրենց հասարակությունները եւ ասել, որ այս ծերուկը գժվել է, այս սուլթանը չի կարել իրեն հետևել այս կոմենկոմ, ինքը միանգամից ցույց է տալիս իր ատելության օբյեկտը, դա առաջին քրիստոնյա ազգն է, դա Հայաստանն է, իր ամբողջ ճառը նրա մասին էր, որ մենք իրենց թշնամին ենք։ Եվ շատ հետաքրքիր է, որ այսօրվա լրատվականներում The Nordic Monitor, որը շատ այսպես հետաքրքիր հետաքննչական գործունեություն իրականացնող հարթակ է, ներկայացնում է, թե որոնք են ատելության թիվ 1 թիրախները թուրքական հասարակության մեջ։ Առաջին տեղում մենք ենք։ Առաջին տեղում հայերն են։ Ամբողջ 2019 կտրվածքով Այսինքն այդ ամբողջ տարում, որտեղ անասելի ակտիվ էր Աննա Հակոբյանի նամակագրական իղձերը խաղաղասիրական ոգով ուղված Էրդողանի կնոջը, ուղված Ալիևի կնոջը միևնույն ժամանակ, որ ատելություն էր քարոզում Ռոբերտ Քոչարյանի, Սերժ Սարգսյանի, Տիկնանց, իրենց ընտանիքների անդամների դեմ, այդ ամբողջ տարվա ընթացքում Թուրքական ամբողջ մամլոմիջոցներում նորից հիշեցնեմ, որ թուրքական բոլոր մամլոմիջոցները պրո-էրդողանյան են, որովհետև Թուրքիան թիվ 1 այսօր ազատ խոսքի դեմ բռնություն իրականացնող պետությունն է Էրդողանի Թուրքիան, ուրեմն կտրուկ աճ ամբողջ մեդիա դաշտով հայերի դեմ։ Իմенно հայերի դեմ, ոչ այդքան քրդերը, հայերը, առաջին տեղում, առաջին ատելության թիրախը հայերն են, հետո սիրիացի փախստականները, այն որովհետև իրենց տնտեսական ինչ-որ նեղություն են պատճառում, հայերին ատում են в принципе, սկզբունքայնորեն, ամեն ինչի համար, մենք մեղավոր ենք առհասարակ, որ իրենց պետությունը չի կարողանում իր այդ թրքալեզու, թրքամշակույթ, իր այդ դառնալ սուննիտական ումմայի թիվ 1 առաջատար դրոշակակիր խաչակիրների դեմ բլա բլա բլա, այդ ամեն ինչի կոկորտին կանգնածը մենք ենք։ Եվ իրենք, ոնց ասեմ, այդ ամբողջ տարին, ինչքան որ Նիկոլի իշխանությունը ամբողջովին դադարեցրել է եւ մեզ տարել է ուղակի հսկայական չափի հետ քայլերով ինֆորմացիոն դաշտից դուրս գեոքաղաքական հսկայական փոփոխությունների դաշտում մանևրելու հնարավորություններ ինքներս մեր համար ձեռք բերելու դաշտից դուրս որովհետև ինքը խոսում էր թուրքերի հետ մտերմություն անելու մասին, ինքն էլ իր կինն էլ խոսում էին այսպես կոչված Ղարաբաղի ադրբեջանական համայնքին տեղ տալու մասին ամեն ուր գնում էր նույն այդ մակի, անցյալ տարի դու այդտեղ այդ քուչեքում էիր Նիկոլ ջան, նախ անցյալ տարի դու էլի այդ քուչեքում էիր, քեզ իբր թե բանի տեղ էին դրել։ Դու ոնց էիր խոսում, դու մակի ամբիոնից 2 տարի առաջ այս ժամանակ դու քլնգեցիր մոտ 10 րոպե ընդդիմությանը
ասելով որ դու աննախադեպ ես ու դու ինքդ քո գլուխը գովացիր, ասելով որ դու միակն ես, որ առաջարկում ես լուծում ընդունելի Ադրբեջանի ժողովրդի, Հայաստանի ժողովրդի, Ղարաբաղի ժողովրդի համար բլա բլա բլա։ Եվ ուրեմն մենք ամբողջ լոբիստական դաշտը թողեցինք դուրս եկանք, արևմտյան մեր հայդատի, հույդա որոշ կառույցներ, with all due respect to you, նստած շփոթված մտածում էին, իրանք Նիկոլ սիրում են, թե չեն սիրում։ Եթե Նիկոլ սիրում են, ուրեմն իրանք հայդատով եւ պահանջատիրությամբ եւ լոբինգով չպետք է զբաղվեն, իրանք պրոստը Նիկոլին պետք է սատարեն, եթե չեն սատարում, ստացվում է չեն սիրում։ Այս կամուկացու, այս ամբողջ նահանջը կատարվել է միաժամանակյա թուրք-ադրբեջանական, հսկայական, հակահայկական որակավորումներով, ամբողջ ինֆորմացիոն դաշտը գրավելու հսկայական հարձակման, որը նախ եւ առաջ կատարվել է ներքին լսարանի համար թե Ադրբեջանում, թե Թուրքիայում, որի կուլմինացիան 2 շաբաթ առաջվա թուրք-ադրբեջանական միացյալ մեդիա հարթակի ստեղծումներ, որտեղից տարբեր լեզուներով իրականացվելու է քարոզչություն հակաարցախյան, հակահայկական, հակահայաստանյան ենթատեքստերով, այնտեղ են երգվում այդ երգերը, որ մեր տարածքներում քուրդ ահաբեկիչներ են ապրում, որ մերձավոր արևելքից Հայաստան, Արցախ արտագաղթած մեր հայրենակիցները ահաբեկիչներ են եւ այլն, այնտեղից է իրականացվում, որ մենք սպառնում ենք հարավային կովկասյան գազային կորիդոր ենթակառուցվածքային համակարգին, որը Եվրոմիության անկախության եւ կայացման միակ գրավականն է, այդպես անշնորհակալ խաչակիրներից բաղկացած Եվրոպա, այս խեղճ սուննիտական երկու պետություն մեկ ազգը ցանկանում է քեզ համար լավություն անել, իսկ դու վերցրել ես քո ԵԱԿ Մինսկի խմբի չեզոքություն ապահովող, պահպանող համանախագահներով չես թույլ տալիս, որ մենք զարգանանք հենց քո լավի համար, հենց քո չէ, այս ամեն ինչը կատարվում անդեղից, ու հիմա ինքը կատարվում է, ոնց ասեմ, կրկնում եմ, վերջին 9-10 ամիսների ընթացքում այս ադրբեջանա-թուրքական լոբիստական գիծը ամբողջովին Իմ միջազգային մեդիա հարթակում, արաբական մեդիա հարթակներում, մեդիա հարթակը դրանք ոչ միայն ձեր իմացած Al Jazeera-ն, կամ CNN թուրք, կամ TRT-ն է թուրքական, կամ չգիտեմ, այնտեղ New York Times եւ այլն, Jerusalem Post-ը այսօր մի քիչ դարձի է եկել, congratulations, տնենք ինչքան է դա տևելու այդ կայֆը, բայց թուրքական կառավարությունը 10 տարուց ավել է հովանավորում է ուղղակիորեն եւ անուղղակիորեն մուսուլման եղբայրների համակարգողների միջոցով ամբողջական YouTube-յան, սոցցանցային եւ այլ ֆորումային հարթակներ, որոնք թիրախավորված ձևով հակահայկական քարոզչություն են իրականացնում եւ ավելի մեծ թափով կիրականացնեն, հենց իմенно այդ իգիլական Պոտենցիալ ունեցող երիտասարդների շրջանում ամբողջ կենտրոնական Ասիայով, ամբողջ արաբական աշխարհով եւ այդ աշխարհը նշելիս միայն աշխարհագրությունը մի պատկերացրեք, որ իմенно այդ պետություններում պետք է լինի Եվրոպա բնակների, Ռուսաստանա բնակների շրջանակներում եւս։ Այսայա Նիկոլը այսայա ստեղծել, այս մեծ մեր ինֆորմացիոն դաշտի այն դիրքերից նահանջը, որտեղ մենք պետք է մնայինք խրամատներում, մենք պետք է մեր զենքերը որևէ վարքյան վար չդնեինք եւ մենք չպետք է թույլ տայինք, որ որևէ թավշյա զանգված հանկարծ դնի հարցականի տակ ապրիլյան պատերազմը կամ հերոսներին, կամ մեր ձեռքբերումները այդ պատերազմից հետո դիվանագիտական առումով ձեռքբերված Բայց այդ ամեն ինչը արդեն արվել է։ Այսինքն Էրդողանը այսօր կարա դուրս գա ՄԱԿ-ի ամբիոնից եւ ասի Հայաստանը հարավային Կովկասում խաղաղություն հաստատելու թիվ 1 խոչընդոտողն է, ագրեսորը եւ այլն, որովհետեւ մենք թույլ ենք տվել, որ իրենք այդքան առաջ կան։ Եվ իրենք հիմա ինտեգրվում են իրենց ռազմավարությամբ, իրենց սպառազինությամբ, իրենց բանակներով, այդ զորակոչերը, որ սենց սրտաճմլիկ ձևով ադրբեջանական սոցցանցերում պտտացնում են, ունեցել են որոշակի նախաբան, եւ այդ նախաբանը այսպես էր արտահայտվում, ուրեմն ադրբեջանական որոշ քաղաքներում եւ գյուղերում հավաքվում է ժողովուրդը, որը աշխարհից հիասթափված է, ինչպես որ Ալիևը իր ճառում մի քանի օր առաջ, որ իրենց մենակ են թողել եւ այլն, հրապարակի մեջտեղում իրանց գեղի
դնում են մի հատ հսկայական Թուրքիայի դրոշ, իսկ Ադրբեջանը, քանի որ շատ խաղաղասեր է ու կառուցողական է, չի ուզում բանակցությունը մտնի որևէ փակուղի, չի ուզում որ որևէ մեկը որևէ ձևով օգտագործի բանակցային process-ը, ուղարկում է իր ոստիկաններին, որ այդ ոստիկանները ուրեմն այդ Թուրքիայի դրոշը հանեն հրապարակից, բայց ժողովուրդը այնքան հուսահատ է, որ իրանք փողոց են փակում, իրանք ցույց են անում, իրանք ասում են ոչ, միայն Թուրքիան մեզ կարող է պաշտպանել, միայն Թուրքիայի զենքը կարող է մեզ չգիտեմ ինչ անել, սենց բաներ։ Այսինքն, այստեղ կա PR-ի էլեմենտներ, այստեղ կա ուրեմն այն ինչ որ թուրքերը արել են, ոնց ասեմ, Իրաքի պատերազմ նայեք, Սիրիայի պատերազմ նայեք, Լիբիան նայեք, ամեն ինչ որ նայեք, նույնը։ Հասկանում եք, Թուրքիան կարողանում է պատմել իր պատմությունը դրսից այլ ձևով, էդ էլ հոդու գիտեք, 100 տարի նույնն է եղել, ներսից շարունակել ուղղակի կոտորածների, էթնո-ռացիստական մոտիվներով, ոչնչացումների, կոտորածների քաղաքականությունը։ Ու մենք ենթարկվում ենք այդ երևույթին։ Այն որ բավականին հայ երիտասարդներ, որ 90-ականներից հետո եւ այլն գնում ենք Եվրոպայում օրինակ թեզ ենք պաշտպանում, հա, post-graduate ինչ որ այսպես դիպլոմաներ են գրում եւ այլն ցեղասպանության մասին, տեսնում ենք այդ գրադարաններում, համալսարանների տարբեր, տեսնում ենք, որ ցեղասպանության չճանաչման հետևանքներից մեկը այդ պետությունների, եւ չդատապարտման, չպայժելու հետևանքներից մեկն է, որ կա թուրքական պետության կողմից հովանավորված գրականություն, որտեղ ներկայացվում է, որ կոտորածի ժամանակ, առաջին համաշխարհային պատերազմի ժամանակ հայերը եղել են ահաբեկիչներ։ Հայերը իրենք են մեղավոր եղել, որ թուրքը եկել իրանց սպանել է, այդ իսկ պատճառով չի կարող դա ցեղասպանություն ճանաչվել։ Այս մանիպուլյացիաները, որոնք այսօր Թուրքիան անում է, ինքը արել է մի դար առաջ, ինքը էլի անում, ինքը ոչ մի քայլ հետ չի գնում։ Ինքը եթե որևէ քայլ հետ գնաց Էրդողանը հիմա, այնտեղ լինելու է առնվազն հեղաշրջման փորձ, ու մեր դեպքում, հայերիս դեպքում, ողբերգությունը նա է, որ նույնիսկ եթե այնտեղ հեղաշրջում լինի, այդ նոր եկող իշխանությունը թուրքական, ինքը հայոց ցեղասպանության հայկական խնդրի հանդեպ որևէ այլ դիրքորոշում չի ունենալու։ Այսինքն այս հաշտեցման կոմիտեները, այս թավիշները, որ մասնակցել են սորոսական կազմակերպությունների շրջանակներում, գնացել են, ինչ որ թուրք-ադրբեջանցի ընկերներ են ձեռք բերել այս կոմենկոմ, դա չի գործելու, էլի չի գործելու։ Որտեւ ընդհանուր իրենց ռազմավարության մեջ մնում է այն փաստարկը, որ Հայաստանի Հանրապետությունը երբևէ ոչ Սևրի դաշնագրով, ոչ առավելևս Լոզանի պայմանագրի վերանայման դեպքում որևէ նոր տարածքային հավակնություններ չի կարող ներկայացնել, ցեղասպանության առումով որևէ պահանջատիրություն չի կարող ներկայացնել, եւ դեռ ավելին Թուրքիան ներկայացնում է, որ Նախիջևանն էլ, Արցախն էլ եւ Տովուզն էլ ամբողջովին պետք է իր տնօրինության տակ գտնվեն, որպեսզի ինքը կարողանա այդ Եվրոպայի կամ արևմուտքի աչքի լույս հանդիսացող գազանավթային միջանցքները պահել իր վերահսկողության տակ։ Հիմա սա ոնց ասեմ, հիմա ես ձեզ պատմում եմ, որ դուք ձեր տանը նստած, ոնց ասեմ, երաժշտություն ընտրելիս, ձեր դուրը թակում է ինչ-որ մեկը, ես քեզ ասում եմ, որ թակողը թուրք է, ինքը զինված է մինչև ատամները, ինքը եկել է քեզ սպանելու, քեզ մորթելու, ակնհայտ մտադրությամբ, ինքը կանխամտածել է քայլ առ քայլ, թե ինքը ինչպես է գալու, հասնի քո շենք, բարձրանա քո հարկ, նստի քո դռան մոտ, ինքը ինչպես է հաշվարկել, թե որ վարկյանին է, ինքը այդ դուռը ծեծելու, ոնց է նես ծեծելու, որ անպայման վստահ լինի, որ դու դա բացելու ես, որ դու պատասխանելու ես, ու չես սպասելու, որ ինքը քեզ կմորթի։ Հասկանում եք, ես դա եմ փորձում ձեզ պատմել, այսինքն այն ինչ որ հունական հասարակությունը այստեղ գրեթե 2 ամիս է կորոնավիրուսի, տնտեսական խորը ճգնաժամի, շատ խորը ճգնաժամի պայմաններում ամեն օր առնվազն 3-4 անգամ պաշտոնական հայտարարություններ եւ որոշակի ռազմական գործողություններ է տեսնում իր իշխանության կողմից Հունաստանի եւ Կիպրոսի եւ Արևելյան միջերկրականի առհասարակ վերաբերյալ կատարած ցանկացած թուրքական հայտարարության հանդեպ նա ինչպիսի արագությամբ, ինչպիսի խոհեմությամբ եւ ինչպիսի սևեռվածությամբ Հունաստանի իշխանությունը ընդդիմությունը իր դիրքում, իշխանությունը իր դիրքում
Զանգահարում թե Մակրոնին, թե Մերկելին, նոր համաձայնագրեր կնքում Իսրայելի հետ, նոր համաձայնագրեր կնքում Էմիրատների հետ, Եգիպտոսի հետ, Ամերիկայի Միացյալ Նահանգների հետ մի քանի անգամ ստիպելով, որ Պոմպեոն վերստին պետք է գա օրինակ գալ շաբաթ Հունաստան եւ ներկայացնելով որոշակի ՆԱՏՕ-ում ճեղքվածք ստիպելով, որ Ամերիկայի Միացյալ Նահանգները ոչ թե որ Ամերիկայի Միացյալ Նահանգները հույներին սիրում են, այլ որովհետեւ հսկայական ամբողջ այդ իշխանական թիմը գումարած ընդդիմադիրները, գումարած պաշտպանության նախարարությունը, գումարած արտգործ նախարարությունը, որպես մեկ կոնգլոմերատ աշխատելով, ստիպում են, որպեսի թե Ֆրանսիան եւ թե Ամերիկայի Միացյալ Նահանգները, եւ թե նույնիսկ Գերմանիան իրականացնեն ՆԱՏՕ-ից բխող իրենց առաջնային գործունեությունը, այսինքն միջազգային իրավագետների մի ամբողջ թիմ իրանց վրա խփած, առավոտից իրիկուն կամ հեռախոսազանգերում կամ հանդիպումներում անընդհատ կրկնում են, բացատրում են, թե ինչու է այս տարածքները, այս կղզիները հունական տարածք, ինչ հիմնավորմամբ, ինչպիսի հիմնավորմամբ է հունական բանակը գտնվում այնտեղ եւ այլն, այսինքն որևէ թուրքական հակահունական հայտարարություն չի գնում անպատասխան եւ որոշ հայտարարություններ նույնիսկ ստանում են պատասխաններ տարբեր մակարդակներից նույն մեսիջը հունական Սփյուռքից, Կիպրոսից, Հունաստանից, ընդդիմությունից, իշխանությունից նույն մեսիջը շատ ակտիվ ձևով Եվ այնտեղ ինչքան դու ակտիվ ձևով, այսինքն իրականացնում ես ինֆորմացիոն դաշտում քո գործունեությունը, դու ամբողջ եվրոպական պրեսայով, դա լինի Բելգիայում, Գերմանիայում, Մեծ Բրիտանիայում, նույն Ռուսաստանի Դաշնությունում, դու այնպես ես անում, որ Հունաստանի դիրքորոշումը ներկայացնող հոդվածները նույնիսկ տպագրվում են շապիկի վրա։ Դու այնպիսի մեծ քայլեր ես իրականացնում, որ գործը հասել է ընդհուպ նրան, որ Վաշինգտոնը այսօր միջնորդել է օրինակ Մեծ Բրիտանիայի իշխանություններին, որպեսզի նրանք վերջապես Պարթենոնի մարմարե որմնարձանները վերադարձնեն Հունաստանին, այսինքն հասկանում եք, ով որ ակտիվորեն ոչ թե ռեակտիվորեն, այլ նախաձեռնողական ակտիվությամբ պատասխան է հասցնում օբյեկտիվորեն եւ որակապես թույլ Թուրքիային, որովհետեւ Թուրքիան թույլ է, ու դու պետքա խելքդ ոնց ասեմ խուճուճիտ խելքը, խուճուճական խելքդ հավի հետ կերած պետքա լինես, որ դու տնտեսապես թուլացող, քանդվող Թուրքիայի ղեկավարի կոռումպացված ընտանիքի տիկնոջը նստես խաղաղասիրական եզություն նամակ գրես, դու պետք է էշ լնես, եւ որ քո թիվ 1 թշնամին այնքան թույլ է, որ դու կարաս իրան խփելով, ոչ միայն քո առաջնային հարցերով աչոք հավաքես, հələ մի բան է, մի 10 տարի, մի 20 տարի առաջվա ինչ որ հարցել բերես դնես սեղանին, որտեվ սատկացրել ես արդեն։ Ու քո դիմացինը որևէ կանոն ոչ մի բան չի հարգում։ Բայց հայերս մենք դա չունենք, հասկանում եք, ես ներկայացնում եմ ոչ թե որ ասեմ դերձակ Հունաստանը ինչ չգիտեմ ինչ, ես ներկայացնում եմ, որ այն որ ես այսօր եւ երեք էլ տեսա, որ երբ որ դուք գրում եք ձեր ստատուսներում, բայց ինչի ԱԳՆ-ն չի պատասխանում, այն ինչի չի պատասխանում, իսկ դուք տեղյակ եք օրինակ, որ Պաշտպանության նախարարություն եւ արտգործ նախարարություն այսօր միջգերատեսչական հանդիպում են իրականացրել, որովհետեւ իրենք ուրեմն տեսնում են, որ դիմացինը գիժը, հասկանում եք, չի կարա խելքի գլխին մարդ լինի իշխանությունում, կառավարական համակարգում, չիմանա, որ սա դեբիլ է, ինքն դեբիլի հետ գործ ունեն, հասկանում եք, մենակ դեբիլին կարան, իր երկրին, իր ամեն ինչին մեր քրֆեն, դեբիլին ու իր դեբիլ նախագահին։ Ու ինքը փոխարենը շուր գասի, այ հայվան, այ կոռումպացված, այ իդիոտ, հələ տես Հարեցը քո մասին ինչ է գրում։ Հələ տես Ֆինսենթը ինչպիսի ֆայլեր է արծարծել քո ադրբեջանական կոռումպացված օլիգարխների մասին, որոնք կոռուպցիոն համակարգերում գործում են Ռուսաստանի Դաշնությունում, գործում են այդ պետությունը ներսից քանդելու համար եւ այլն, դու նստել ես, անգել ես ինչ որ տան Ստիվ Ջոբզի տեղ ես քեզ դրել, երբևէ այդպեսին որևէ մակարդակում չլինելով, դու մենակ կարաս պրեզենտացիա ներկայացնես պապուտ արտակնոցի մասին։ Դու 1.5 ժամ անկախության օրը կանգնում ես ինչ որ եզություններ ես դուրս տալիս, որը ոչ ոք մինչև վերջ չի նայել, հասկանում եք։ Ինքը դեբիլ է։ Ու երբ որ ես տեսնում եմ, որ դուք ասում եք ինչի Զորա Մնացականյանը սեզ չխոսած, այնիչը նենց ինչի խոսան։ Եթե դուք ընդդիմություն եք, դուք դուրս չեք գալիս հանրահավաքի եւ չեք ասում, «Տո ձեր տիրում մերը, ով ասը, որ ես նախկին եմ»։
Կամ որ եթե ես հանգարց փողոց դուրս գամ ժողովրդի մեջ չի գալու, તો թքել եմ ես ժողովրդի վրա, ով չի հասկանում, որ թուրքը գալիս է։ Ժողովուրդ ջան, ձեզ շոր, կոշիկ, խաղող, Ռուսաստան գնալ ցանկացող են մնացած երեխեք։ Թուրքա գալիս ու մեր մոտ նախկիններ ու նորեր չկան, այս թուրքը 6 դար նույն ձևի մեզ մորթած թուրքն է, նույն մեթոդներով, չկա որևէ նախկին, նախկինները թող պակտ ստորագրեն, որ սենց ուտեն այդ թուղթը, ստորագրեն ու ուտեն այսենց, սև նամակ, որ ես իշխանության չեմ ուզում գամ, ես պատրաստ եմ զենք առնեմ, կանգնեմ թուրքի դեմ, բայց ես կկանգնեմ այսօր այս հրապարակում ու կասեմ Նիկոլ հրաժարական տուր, Նիկոլ Փաշինյան, Ռադդ քաշի, քո կնգաու, քո փասապուսեկի, ու քո Ռուբեն Ռուբինյան դեբիլ աննասունի, ու այն 89 գլուխ ոչխար, մանր կճղակավոր խոշոր եղջերավոր աննասունների հետ, Ռադներդ քաշեք իշխանությունից գնացեք, ես վախ ունեմ, որ հոկտեմբերի 8-ը ուշ է լինելու։ Genuine concern, Պոմպեո դյադյայի սիրած արտահայտությամբ ասեմ, ես գտնում եմ, որ մեր անվտանգությունը շատ մեծ սպառնալիքի տակ է, ու թեկուզ եւ եթե այս հոկտեմբերի 8-ը համաձայնեցված է ռուսական կողմի հետ, ես կարող եմ ասել, որ ռուսական կողմն էլ, դուք էլ առհասարակ տարածաշրջանի այլ ուժերն էլ չեն կարող այսօրվա պայմաններում կանխագուշակել ցնդած սուլթանի հաջորդ քայլը։ Ցնդած Սուլթանը հարավային Կովկասում Հայաստանը որպես խաղաղության խոչընդոտող թիվ 1 գործոն է ներկայացնում այսօր կանգնած ՄԱԿ-ի ամբիոնից։ Թութակի պես կրկնությունը գնում է պակիստանյան մամլոմիջոցներում, Ինդոնեզիա, Մալազիա, Կենտրոնական Ասիա, արաբական աշխարհներ, Եվրոպայում քնած այդ բջիջները մուսուլման եղբայրների, որոնց Եվրոպան պահել է, չի բզբզել, որովհետև պետք են իրանք Սիրիան քանդելու գործում, Լիբիան քանդելու գործում, իսկ այդ քանդելու գործը շատ կարևոր է, որպեսզի հսկայական նավթային եւ ռազմական եւ գազային հսկայական գործարքներ իրենք կնքեն, այսինքն մենք պետք է հասկանանք, որ մենք ռեալ այսպիսի աշխարհում ենք ապրում, այստեղ չկան արժեքներ, այստեղ արժեքների մասին խոսակցությունը հավասարը հավասարի հետ իրականացում է այն պահից հետո, երբ որ ուժային առումով մենք կարողացել ենք ապացուցել, որ մենք կարող ենք խոսել հավասարը հավասարի հետ, այսինքն այն, որ այսօր Թուրքիան ծնկաչոք է իր ներտնտեսական, ներքաղաքական առումով կատարյալ բռնապետություն է բոլոր չափորոշիչներով եւ ճիշտ այդպիսի երկվորյակ բռնապետություն ստեղծել է եւ այդ նույն Ադրբեջանից նույն սխեմայով երկու բռնապետական երկրներ, երկու բռնապետական ընտանիքներ, որտեղ հարսով, փեսայով, կնոջով, ընդլայնված ընդարձակ ընտանիքներով լծված են օրենսդիրը, դատականը, գործադիրը ամբողջովին բռնապետական իրենց տիրույթում մտցնելով, զբաղված են օֆշորային հսկայական գործարքներ իրականացնելով, որոնց արտահոսքը այսօր ցույց է տալիս իրական միջազգային քաղաքանրույթի, որը ոչ հանրապետական, ոչ դեմոկրատների օրակարգ ունի, ջանքը, որպեսի աշխարհը իսկապես չմատնվի ռեգիոնալ հսկայական պատերազմի, որովհետև ցանկացած պատերազմ մերձավոր արևելքում ռեգիոնալ չի լինելու, ինքը բնույթով համաշխարհային է լինելու, որովհետև արդեն այդքան պետություններ ներգրավված են։ Եվ մենք պետք է այդ ամբողջ պաշարները օգտագործելով այսօր միացյալ կերպով մենք պետք է ունենանք սեպտեմբերի 21, որտեղ մեր բոլոր արկ ու բարքով մերսի աստծուն ողջ գտնվող լիդերներով, նախագահներով, վարչապետներով մի հսկայական բույլ ունենք, որոնք միասին պետք է ի հայտ գային սեպտեմբերի 21-ին, միասին պետք է գնային եռաբլուր, բոլորը միասին պետք է հայտարարեին թե Ալիևին եւ թե Էրդողանին հստակ մեսիջ, այնտեղ պետք է ներկա լիներ նաեւ Սփյուռքը եւ Արցախը, ոչ թե ամեն մեկը բաժան իր ճամբարով եւ ոչ թե լիներ այնպիսի վախկոտ վարչապետ, որը վախենում էր եռաբլուրում գտնվել այն նույն պահին, երբ որ այնտեղ էին գտնվում իսկապես ծառայած եւ երկիր ազատագրած մարդիկ, որովհետեւ իր էգոն ինքը կուլ է տվել իր պապու արտակնոցում։ Եվ այդ կերպարի հրաժարականը պետքա պահանջի ցանկացած իրեն պետական այր համարող մարդ։ Լինեք օֆիսում կամ օֆիսից դուրս, այսինքն ձեր վարչական աթոռում լինեք կամ ոչ, կամ եթե նույնիսկ դուք ունեք ինչ-որ քաղաքական հաշվարկներ, որ ահա իր ռեյտինգ այսպես եւ այնպես են, մեկը չգիտեմ այսպես է, դա առհասարակ կապ չունի։ Վտանգը ավելի մեծ է, քան դուք պատկերացնում եք ու ես զարմանում եմ, որ ոնց ասեմ, ես չեմ էլ ուզում ես նստեմ սա, բացատրեմ։ Մի նայեք, այս ժողովուրդը չի հասկանում, իսկականից քոռացել է, խլացել է, ինչ արել, ես չեմ հասկանում։
Մեր վրայա գալու, թուրքը մեր վրայա գալիս, ինքը ուրիշի վրա չի կարում գնա, որտեղ ուրիշից ատպոր ա կերել, մեր մոտից ատպոր չկա, հասկանում եք։ Մեր հայվանը իրանց ձեռնտու է, թե Ալիևին և թե Էրդողանին, որտեղ ինքը իրենց դեմ ոչինչ չի ձեռնարկում, ինքը ոչինչ չի ասում։ Եվ դեռ այսօր այդ իշխանական կողմը շարունակում էր իր աննամուս, ուրեմն գործունեությունը, դուք քանի գլխանի եք ձեր Ռուբեն Ռուբինյաններ ոչխարազգիներով, ով եք դուք, որ դուք դուրս գաք ու հայտարարեք, որ ընդդիմության ղեկավարին 2 օրվա մեջ տանելու ես նստեցնես։ Գագիկ Ծառուկյանի կապակցությամբ։ Ես այսօր շատ մեծ այսպես հոդվածի պես եմ գրել, որտեվ մարդիկ կան ասում են Աննա ջան, լայվդ երկար է, մեկ գրի, մենք սենց կարդանք, գրել եմ, կարդացեք ժողովուրդ ջան։ Հո չեմ գրում, որ ասեմ, որ գրել եմ։ Այդ գրվում է, որպեսզի դուք օգտագործեք, դուք տեսեք այդ սատանի կծած հայվանի, որ սենց սաղ կյանք, ոչ ծառայելը, ոչ մի ինչ-որ լում է ներդրել պետականության կառուցման գործում, մենակ 10-ով չի կա եղել, իրա պատճառով մարդիկ են մահացել, իրա մարտի մեկը և ոչ միայն մարտի մեկը, անշնորհակալ տեր և տիկին, որ նույնիսկ իրենց պաշտպանած լրագրողներին և փաստաբաններին են սպառնում։ Այսինքն ոչինչ են, իրանք մեր հասարակության արժե համակարգի տեսանկյունից իրանք ոչնչություն են։ Այս ոչնչությունը հենց որ լսում է, որ ընդդիմությունը դուրս է եկել ու ասում է ես գնալու եմ հանրահավաքի, այսպես, մի անգամից շուր է գալիս, սկսում է, Ծառուկյանը 2 օրվա մեջ առաջիկա 2 օրերին կալանավորվելու է։ Կյանք դու կարես ռեշոտկա քաշես սաղ Հայաստանի շուջ, ամբողջ Հայաստանը այսօր բանտարկված է, այտենց մեկ էլ Լևոնի վաղտ է բանտարկվել, դու ում ինչով ես սպառնում, դու կորոնավիրուսի աշխարհում ինչ-որ մեկին բանտով ես սպառնում, դու անասուն ես, ասեմ քեզ ավելին, դու այդ առանձնատանը նստած, դու բանտում ես գտնվում, դու ընդեղից ոչ մի ելք չունես, ու քեզ ոչ ոք չի սատարում, քեզ ոչ ոք չի հավատում, բացի չարչի կնանիքից, ովքեր ուզում են գնա Թուրքիայից շորու կոշիկ առնեն, ու առանց հարկ վճարելու ծախեն, որ հետո քուչեքում կանգնեն, առանց հարկ վճարելու իրանց այդ առևտուրը անել տված թույլատրած մարդկանց դեմ ցույց անեն, իրանց ճարպոտած չգիտեմ ինչերով ապուշի պես տրճիկ տան դմդմփու գորան, հիմա էլ կանգնեն փողոցում գորան, թե բա Նիկոլ Ուրսապարկդ վերցրու իջի մեր հետ խոսա այս հարցը լուծի ծյոծյաներ ջան Հայաստանի Հանրապետության մաքսային ու հարկային օրենսգրքերը Նիկոլի կամ իրա խուճուճ կնգա աննասուն հայվանություն եզություն ուղեղներից բսնած չի ու առավել ևս բսնելուց հետո իրանց ռյուկզակում գցած չի Հարկային մաքսային օրենսգիրքը ինքը ծնվել է սահմանադրությունից, որը ոտնահարում է ձեր կոկոլ աննասունը ձեզ դմդմփու գոռացնելու պահի առաջին իսկ պահից ի վեր։ Ինքը իշխանություն է զավթել, որ թուրքը գա քեզ վերցնի տանի։ Ու քո կյանքի բաղձանքը թուրքական շոր ու կոշիկ առնելու, Աստված քեզ կիրականացնի։ Քո սաղ աղոթքները դրա մասին է, պրոստը դու մոռացել ես, որ առավոտը դու թուրքերենով ես անելու արդեն, ոչ թե հայերենով։ Որտեվ դիշով կայացել ես։ Որտեվ քո այսօր 5000 տարվա պատմություն ունեցող հայրենիքդ իրա փոքր հալով, իրա ցեղասպանությունից հազիվ մազապուր ցեղած հալով, որ 70 տարվա խորհրդային տարիներին կարողացավ ուղղակի տիեզերական մասշտաբի գործիչներ պարգևել, որոնցից մի քանիսի տարեդարձներն էին այս ընթացքում, դուք Վիկտոր Համբարձումյանի տարեդարձել չէիք տոնում, դուք պրոստը տուպը կանգնել եք հրապարակում, շոր ու կոշիկի մաքսավճարեիդ կսս պահանջում, դուք էտ եք դարձել, երբ որ դու էտ ես դառնում, դու քոնը մոռանում ես, Աստված վերցնում է քոնը, որտեվ ասում է, այս կնգա վրով չի, այս կնգա վրով, Թուրքիայից բերած էժան շոր ու կոշիկն է, Վիկտոր Համբարձումյանը իր վրով չի, ինքը դեբիլ է, ինքը ոխլոս է, Որտեվ ոխլոս ջան, եթե դու քո Վիկտոր Համբարձումյանն, քո եկեղեցին, դու քո պետությանը, դու քո հաղթանակն, դու քո Արցախին տիրություն չես անում, դու իսկականից մնալու ես այդ քո չարչի շոր ու կոշիկի այդ դարդին ես մնալու Որ պետք է պետություն հասկանում ես, իրա բոլոր սխալներով հանդերձ իմ պետությունը, Հայաստանը, ոչ Ադրբեջանը, ոչ էլ Վրաստանը, շատ ավելի լավն է, շրջափակված պայմաններով այդ մի թիք է այդ Հայաստանը, այնքան է Թուրքիայի բկին կանգնած, որ ալամ աշխարհի ներկայացուցիչների առաջ կանգնում է մակում այդ Թուրքիան, ու ասում է, որ Հայաստանը Հարավային Կովկասի խաղաղությունը խաթարող թիվ 1 գործոնն է Ռոբերտ Քոչյանի և Սերժ Սարգսյանի ներկայությունները ՄԱԿ-ի համապատասխան գագաթնաժողովներում երբևէ այնպիսի ցածրորակ չեն եղել, երբևէ այնպիսի վախկոտ ու չգիտեմ ինչ չեն եղել, ոնց որ այս տրեապկան Նիկոլինը,
Դրա համար որևէ թուրք ղեկավար երբեք չի համարձակվել մեր դեմ նման ձևով խոսելու։ Երբեք։ Այս հատուկ Սիփան Փաշինյան կոչված թախտաբիտի անասունի համար եմ ասում։ Եթե դու փորձես գրես յանում թե Սերժի վախտ կամ այսինչի վախտ, Ալիևը սենց էր խոսում, իսկ քո պլասկաստոպ անասուն եզի վախտ։ Որ այդ լիֆտ ամտել ուրիշ տեղն էլ ամտել։ Ու Սանկտ Պետերբուրգ ու Վիեննան զիբիլի վեդրոնա գցել։ Յանում թե այս քո անասունի վախտ վախենալով են խոսում։ Ես անձամբ քեզ 10 հատ օբերկոտ եմ պարտ։ Չնայած դու 10 վիժվես չես անի։ Այդ ձեր մեջ են ապրում այդ թախտաբիթիները։ Իրանց հրաժարականը 5 րոպե առաջ դուք պետք է պահանջած լինեիք բոլոր մամլոմիջոցներում։ Ով էլ որ ցանկանում է թուրքի շուն դառնա, սկացիրճու դարոգա ուղարկեք Լևոն Շիրինյանին, թող դառնա թուրքի fucking շուն, որովհետև ստեղ օտար երկրի գործակալ չի նստած խոսում, ձյաձ ջան, ու դու չկաս այն երկրներում ու այն տարածաշրջաններում, որից ես եմ խոսում, ու դու գեոպոլիտիկա կոնկրետ չես չալում, հասկացա՞ր։ Այդ թավշե եզոներին, որ բերել եք սիվիլնետ եք մտցրել, ազատությունը գրողը սևծավ ու թողում եք, որ քաղաքում շնչելով ման գան։ Մեզ պատերազմով են սպառնում ամենաաննախադեպ լեզվամտածողությամբ եւ հռետորաբանությամբ, բառ, որը կոկոլը իզնից է սովորել, օգտագործում է պատե անպատե, հիմա էլ Սիփան Փաշինյանն է օգտագործում։ Այն բառը, որ ձեզ հասանելի չի, չօգտագործեք, հայվաններ։ Թուրքի լամուկ անասուններով, որ ուզում է թուրքի շուն դառնա, գնացեք դառեք թուրքի շուն։ Դա համար չպետք է Հայաստանը դառնա թուրքի շան բուտկա, որ դուք այդ բուտկի մեջ ապրեք ու ձեր դեմը շորու կոշիկ վազկոր գցեն։ Եղավ։ Ով որ ուզում է գնացեք թուրքի գեղը մտեք ապրեք։ Ադրբեջան մտեք ապրեք, ոչ թե Թուրքիա դաժե, որտեղ նա սիրիացի փախստականներին արդեն թուրք հասարակությունը չի սիրում, հայերն էլ թիվ 1, այսինքն դուք ինչքան ուզում եք իր ոտի տակի կեղտը լպստեք, ուզում եք հավատափոխ լինեք, ուզում եք 10 հատ ասիաներից բաղկացած հարեմներ ամեն թուրքի նվիրեք ում համար դուք թուրքի շուն եք աշխատում։ Ինքը մեկը քեզ նայելու է որպես գավուր, ուսես ճխկելու է գլուխդ, ուզում է Լևոն Շիրինյանը լինես, ուզում է Կոկոլ Փաշինյան կամ էլ խուճուճ մազերով պաշտպանված մի հատ կենտանի։ Ուսա դուք պետք է կոնկրետ ողնուղեղով հասկանաք, եթե ձեր մեջ հայ արյուն կա, եթե դուք չեք հասկանում, այդքան էլ հայ չեք երևի։ Երևի սկզբան էլ թրքիշ ունեք։ Ծառուկյանին, ուրեմն թիվ 1 հայտարարություն է, Ծառուկյանին իրանք բան են անում, սպառնում են կալանքով, երկրորդը մի հատ Քյարաուզ ընկելա Քուչեկը Երևանի, ես կմեռնեմ։ Քյարաուզ։ Մի հատ դուք search արեք Google-ում Հունաստանի անվտանգության ազգային անվտանգության խորհրդի ղեկավարի նկարը, մի հատ կերպարը նայեք, կամ Ֆրանսիայինը։ Դրեք, պրոստը նկարը, Եվրոպա եք, չի ասում, Եվրոպան մարդասեր, մի հատ դրեք այդ ազգային անվտանգության պետերի նկարները, ու կողքը դրեք մի հատ են Արտուր էդի, չի, Արմեն չկա, Գրիգորյան, այն որ Էրդողանի բանն է, լակոտ վախտվա նկարն է, ռոժը։ Ու մեկ էլ էս անասունը, ինչ անդրա, Քյարաուզին մի հատ դրեք։ Նա Քյարաուզի նկարը դրեք։ Լակոտ անասուն հայվան։ Դու ով ես, որ վեր կենաս ու ասես, հակահայկական քարոզչությամբ կոնկրետ զբաղվող Խադարկովսկին, Լեռնահրեաների իր սիոնիստական խազարական էշություններով զբաղված անասունի, որ պրոստը տուպը իրա փողի դարդնա։ Իրա փողը իրան չեն տա, եթե ինքը Ռուսաստան չքանդի, որտեղ փողը իրանը չի, դա Ռուսաստանի փողն է։ Որ մի հատ անասունի կողմից քթից ծնված մի հատ ինչ որ հկը, այն էլ որտեվ ձեր Սորոսը ու այն մնացածները չեն կարող Ռուսաստանում այն կա ունենան։ Քյարաուզը ԱԱՑ-ի 29 տարեկան լակոտնա Քյարամյանը ազգանուն դրել են Քյարաուզ, անունը դաժե չեմ հիշում ինչա, բայց որ տեսքին նայես ոնց որ թթու դրած Քյարաուզը լինի։ Причем շատ թթված, այն որ չես կարող ուտես, այն որ այնքան թթված է, հոտը գալիս էլ չես էլ ուտում։ Ու ինչքան ուզում ես քար դիր վրան, լխկած սխկած մի հատ անասուն է։ Ասում է ուրեմն այս Խադարկովսկու ՀԿ-ի գրած հոդվածը, որտեղ նշվում է, որ Նիկոլը Բարադայը, իսկ Արթուր Վանեցյանը կանդիդատ է, ինքը ասում է, որ այդ հոդվածը, ինչ ասում, հանցագործության մասին հայտարարություն է, եւ այդ իսկ պատճառով Քյարաուզի ձեռքում Ծամելու խաղալիք, որտեվ ինքը ատամ չունեցող երեխա է, այլ ատամները չեն հելել, ինքը տես դնում ծամում է, էլի, տես պլաստմասովի խաղալիք է գցել, այնտեղ ձյաձերը տես թողում են։ Այս ծամելով այսպես
ինքը ասում է, որ այդ հոդվածում նշված այդ այնտեղ բաներ է դրած, այս ինչ մարդկանց паспорտի կոպիա բան, դա Խադարկովսկու վերխն է, ինքը կարող ասեն, խոսքի ինչ որ մեկի паспорտի կոպիա, որը նորմալ է, եթե Հայաստանի Հանրապետությունը, Ռուսաստանի Դաշնությունը անվտանգության համակարգերի համագործակցության համաձայնագիր ունեն, ու այդ համաձայնագիրը ամբողջովին ուժի մեջ է, չէ՞ Կերավուշ ջան։ Բայց ի՞նչն է նպատակը։ Ոնց են իրանք պասերով խաղում։ Արևմուտքը չերես խոդարես անասունները։ Իրանք երազանքն է, չէ՞ որ ցախավել կկոխի Նիկոլի հետևը Լևոնը այդ բանը Պուտինի հրաժարականը ջեբը կդնի կուղարկի Մոսկվա։ Ինչ որ այս կայֆերի իրաց թվում է։ Դեմոկրատները հələ ինչ որ այտենց հարց լուծող տղեկ են։ Ասեմ ձեզ, իրանք դաժե եթե հաղթեն ընտրությունը, իրանք հարց լուծող տղա չեն, որտեվ իրանք փող չունեն, փողը իրանցը չի, փող ուրիշ ձև այսօր ֆռում, ուրիշ լեզվով։ Ձեր Սորոսն էլ փողը չի։ Իրանց ոնց ասում են, ոնց ասում են ցախավելը մտցնեն, ամենից մտցնում են։ Ոչ ցախավելն է իրանցը, ոչ են թե ոնց են որոշում ում հետևը պետք է մտցնեն, ուր պետք է ուղարկեն, իրանցը չի։ Այս աշխարհը չի փոխվելու, որովհետև հաջորդ էներգետիկ ռեսուրսների հաջորդ որակի, հաջորդ սերնդի էվոլյուցիոն նոր որակի գեոքաղաքական ռազմավարության համար կռիվ է։ Աշխարհը պետք է զոնաների բաժանվի, հումքի առումով պետք է մեծ տերություններ իրար միս ուտեն։ Այսինքն ընդ պալյուբոմը ցախավելը մտնելու է ձեր նման անողնաշարների համապատասխան տեղերը, որտեղ դուք թույլ եք։ Դուք թույլ եք տալիս, որ մեզ դիտարկեն որպես թույլ, որ մեզ կֆրտեն մակի ամբիոնից։ Հասկանում եք։ Հիմի քարաուզն էլ, այս սաղ պասերը, որ խոդռից ստացել է, այս անասուն հոդվածով, ներկայացնում է որպես հանցագործության մասին հայտարարությունը, ուզում է ասի այս լակոտը, բայց քանի որ չունի մեջը այտենց տղամարդկություն չի կարող ուղիղ ասել, այտենց երկար չերես Մոսկվա չերես խոդռբան, քյասարով ասեմ, իր արևին ուզում է Արտուր Վանեցյանի գլխին գործ սարքի։ Okay, այսինքն ուզում է համակարգի մեջ գտնվող ձյաձեր, ովքեր կոնկրետ ձյաձեր են, հա, այն ձյաձերն են, որոնք քյարաուզը երբ որ երկու անգամ դիմել է ԱԱԾ-ում աշխատելու, ասեն ես լակոտով է, այսի քյարաուզ է, այսինքն մի բերեք գործի բան, այս տտվիկարը դնես վրան կլխկվի բան, էլ ինքը խրթխրթան մարինատ կդառնես, քեֆդ գա բանց յուն բուրմունկով տեսքով, ինքը լախկած աննասուն է մի հատ, հիմա ես աբիժնիկ աննասունը, որպեսի մտնի կոկոլի հետույքը եւ կոկոլի հետույքը մտած Ռուստամ Բադասյանի հետույքը իրանց մոտ տենց է, էլի մատրոշկայի համակարգով, բայց չերես հետույքը տենց, ինքը հիմա յանում իր արևին, Վանեցյանի վրա գործ սարքելու համար, ուրեմն խոսում է, որ այ այս դոսիեն իր համար շատ մեծ բացահայտումներ արել։ Երևի դրա համար էլ քեզ չեն ընդունել, հասկանում ես, որտես դոսիե կարդում ես, չոքերը թուլանում ես, քեզ ես հանցագործության մասին հայտարարությունը, լակոտ ջան, այդ նշանակում է դու չանցար այդ քննությունը, որտեվ լյուբոյ այլ երկրի հետախուզական ծառայությունում դու պետք է ասել, էսի կռուտի, չէ, sorry, էսի մուտիտա։ Այս թուղթ ես որ գրած, էսի մուտիտա, այս մուտիտի համար կարելի է օգտագործել սենց անել, նենց անել, ինքը տենց յանամ թե անկախության օրը ոգևորված Լևոն Շիրինյանի թրքաշնությամբ զբաղվելու մեծ կուլտուրայից եւ պատրաստակամությունից ինքը հայտարարում է, որ հեսա ինքը ԱԱԾ-ից հեռացնելու է օտար երկրների շահերը պաշտպանողներին վախում են ասեն, էլի, ասենք Ռուսաստանում շկոլա անցած, այն ինչ որ իր մոտ չի ստացվել, այսինքն կոնկրետ ձյաձեր, կոնկրետ իր նման լակոտ աննասուններ պաշկիկով բռնած են բանից արած, в общем իրանց հանելու է իր արևին, քյարաուզը։ Այն որ հիշում եք, ՀԿՑ-ի Սասունը վախ Սասուն ջան, այն որ ասում էր յանեմ թե Խաչատուրովին դնելու է 2 շաբաթ չգիտեմ բանտում, Թուրքի մաման ոնց ասեմ, այն բանից արած Խաչատուրովին ու Խաչատուրովը հաստատ կստորագրի Քոչարյանի դեմ ու ըտեից Սասունի կյանքը պռազնիկ կդառնա, այս քյարաուզն էլ ատենց թաց երազանքներով, չգիտեմ, տոլի հետույք են մտնում անդեղա թաց, տոլի իրանք այտենց աշկերը փագայտ ամեն ինչ այտենց թաց են, այտենց այշիշա, ես չեմ հասկանում, բայց ինչ որ սա զարազնի ինքնավստահություն ունի, խնդալու է։ Յանամ թե ինքը սենց մի 10-20 հոգի գլխներին կսարքի, կսպառնա, սրանք էլ կասեն, վայ մենակ ինչ չխփես, ինչ որ պետք է ես ասենք Վանեցյանի դեմ կստորագրեմ, խոսքի այնտեղ, в общем, իրանք իրանց արշինով են չափում մնացածին, ու ինքը տենց Վանեցյանի գլխին կսարքի։ Նույնանման թաց երազներով քնում զարթնում է մի հատ կարաբինայի սիրահար մի հատ դդում Երևանում ամեն օր ամեն գիշեր, որին թվում է ինքն էլ տենց ինչ էր ասում յաշիկներով, բայց ոչ թե Նիկոլի երազանքների յաշիկը, այլ արկղ բառն է օգտագործել քրեական գործեր է յաշիկներով դաշնակցության դեմ հարուցելու։ Այսինքն տեսեք էլի դուրս է գալիս ընդդիմությունը երեք կուսակցություններ ընդդիմադի դաշտ իրար միացած։ Ասում է, այս ինչ օրը գալիս ես ռինգ, в общем, հելնում են ռինգ, բոքս են, ախպեր, բոքս են կպնում ու գալի բան, իրանք էլ բանը, նախ Ռուբեն Ռուբինյանը հելնում է քուչեք, ասում է, դուք ինչքան էլ գաք, ոչ մեկ չի գալու ձեր հետևից, ես եզություններ, բան, տիպը ձեր տրենիրովկեքը բաները սախ հեչ, ես մեջ,
whatever հա գումարած դրան ասում է բակ հոյդա հայրենի կուսակցությունից 3-ը իրար հետ միասին վերցրած գումարած այդ սաղ բողոքողները սաղ քաղաքի բողոքողները նոր ընդդիմադիր կառույցները նոր ընդդիմադիր ուժերը բլա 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 այս ոչ մեկ իրանց ոչ մի բան չի կարողանում հոկտեմբերի 8-ի Փրթյանի իրանց ասելով բայց հենց իրանք այդ հայտարարությունը անում են որ իրանք ցույց են անելու սրանք սկսում են այսինչին նստեցնելու ենք այսինչի դեմ գործ եմ հարուցում են մեկի վրա ящикներով քրեական գործ են բերում վդրուկ մի հատ չգիտեմ տրամվի տակ ընկած դատավոր հիշում է որ կարելի է Միքայել Մինասյանի դեմ կալանքի որոշում կայացնել հերթական դատավարություն շոուն Ռոբերտ Քոչարյանի դեմ ինքը տենց դատարանի դալիճում նստի իրանք տենց էլի ֆրծնեն ժողովուրդը սոված է բարի բունի իմաստով հակնելու կոշիկ ու շոր չունի սեղանին դնելու սնունդ չունի շուկաները սատկած մեռած է որտեվ համ կորոնավիրուս համ էլ դանդալոժ եզանասուն հայվան որը ներդրումներ բերելու որևէ ընդունակություն զիրք չունի կենտրոնական բանկը չգիտի մազերը որտեղից բռնի ոնց քաշի որ այդ в общем հայվանի ստեղծած ճահիճից երկիրը հանի բոլոր ցուցանիշներով կատաստրոֆա է բայց ոնց ասեմ իրանք դաժե ոնց որ այս ԿՊ-ն այս թավիշը ոնց որ չունենա բնաշ չունենա գոյատևման այսինքն իրանց մոտ իսկականից սորս գալավնովը մոզգ է էլի իրանք ամորսս գնում են այդ տրեյնինգներին այդ եզություններին իրանք իսկականից հավատում են նեոլիբերալ ֆաշիզմի դրույթներին իրանք դա ֆաշիստական հայացքներ են ալա Լարիսա Սորոսովնա բազն ես կարամ նացիստ լինեմ ես կարամ նացիստ վիճակներում այդ այնց էլի sense դաժանորեն sense քարակուսի ակնոց պետքա դնես ու sense էմպաթիայից զրկված մեզ ռոժ պետք է ընդունես որ յանում սաղ վախենան տենց իրենց ուղեղների վրա ազդում է որովհետև նորմալ իշխանությունը հասկանալով նաև այդ արտաքին ցուցանիշները Թուրքիա Ադրբեջան որոնք նիտոշ սպառնում են այլ կոնկրետ պատրաստվում են կոնկրետ ծրագրերը մշակված է որ կողմից ոնց ինչ ձևերով հարձակվելու են եւ այլն դու քո անդիմության հետ կունենաս այլ շնորհք խոսելու դու երկխոսությունը այնպես կկարողանաս վարել ունենալով այդ պետական ռեսուրսը որ դուք ամբողջ հասարակություն որպես լինեք շատ առողջ ձևով միավորված ընդդեմ արտաքին չարիքի միևնույն ժամանակ ներքին տարաձայնությունները արթուն պահելով քննարկելով պարլամենտի պատերից ներս չնայած դրանից կոմպլեքսավորվում են մակունցանման ամիոբաները որտեղ իրանք չգիտեն ինչ բան է բազմակարծությունը եւ այլն իրանք շարունակում են ընդունել այդ իրանք ճիշտ են իրանք թվում է դեռևս աշխարհը գտնվում է ինչ որ 90-ականների իներցիայով ժողովրդավարություն փնտրելու եւ կառուցելու process-ում անպայման դրսից թելադրված անպայման դրսում գրված այսինքն այն ինչ որ մեր դասագրքերում պետք է արվի մեր կրթական համակարգերում մեր ուրեմն սոցիալական համակարգերում գիշերօթիկներ ծերանոցներ որփանոցներ եւ այլն այս ամեն ինչը հա որ մենակ իրանցն է ճիշտ ու անպայման մենք պետքա թուրքերի ադրբեջանցիների հետ հաշտություն ունենանք անպայման հենց հիմա իրանք ոնց ասեմ ոնց աղանդավոր լինեն որտեղ մենակ աղանդավորների հետ է որ դու չես կարողանում նստես քննարկես ասես բիզնեսն չի նենց է ասես որ կոնկրետ քո հակառակորդը կոնկրետ Էրդողանը երեք մակում կանգնել է նախադեպ ձևով մեզ սպառնում է որպես տարածաշրջանի թիվ 1 վտանգ դրանից առաջ հսկայական աշխատանքներ կատարելով այնպես որ եթե հիմա անգամ իրենք են հարձակվողները միևնույն է թղթի վրա երևալու է որ մենք ենք մեղավորը մենք ենք առիթը տվողները եղել ու այդ դեպքում մնում է միակ ելքը որ սույն իշխանությունը հրաժարական գրի գնա բոլորը ով որ թավիշ արել, ով որ նախկինի ու նորի բաժանում արել, ով որ ապրիլյանը հարցականի տակ է դրել, լսել եմ այնտեղ ինչ որ ապրիլյանի հանձնաժողովը հոկտեմբերի տոլի 4-ին թե 5-ին ինչ որ այսպես վերջապես եզրափակիչ ինչ որ քննարկում են անցկացնելու հայտարարեն իրենց եզրահանգում թե Անդոնի ինչ եզրահանգում պետք է ունենա ապրիլյանի մասին is beyond me, էլի, շատ խնդալու է, որովհետև ոնց ասեմ Թուրքիան իր այս պանթուրանիզմը իրականացնելու համար ինքը վերաբացել է նույնիսկ Սելջուկ թագավոր Սելջուկ սուլթանների գրաված քարտեզները որպեսզի արդարացնի թե ինքը ինչի է ցանկանում Լոզանի համաձայնագիր վերանայել ինքը մի ամբողջ նոր դիվանաբանական հա բան արել քաղաքականություն է մշակել թե ինք դավանաբանական, sorry, ոչ դավանաբանական, այսինքն մի ամբողջ նոր այս սունիզմը որպես Ղուրանում կանխամտածված մարգարեություն, որ Կոնստանդինոպոլիսը պետք է լինի թուրք սուլթանի տիրապետության տակ եւս երկրորդ անգամ եւ այդ ժամանակ սուննիտական ումման կարողանա միավորված ապրել աշխարհում եւ մեն այն ժամանակ աշխարհում կլինի ամբողջական ուրեմն խաղաղություն
Եվ այս իդեան, այս մարգարեությունը, որ ինքը ամենատարբեր մեդիա հարթակներով, նաև սերիալների միջոցներով 10 տարիներ շարունակ, եթե ոչ ավել, ամբողջ մուսուլմանական աշխարհով ցուցադրել, հողը նախապատրաստել ու դրանից հետո գալիս է հիմա Հայաստանի վրա, որը խանգարում է այդ երևույթին։ Հիմա անկախ դրանից դուք ձեր փողոցը փակել եք, որտեվ երկրի լավն եք ուզել, որտեվ ուզել եք այս մեկից վրեժ լուծեք, ինչ անեք, չի աշխատում։ Այդ գործիքը չի աշխատում։ Իրողությունը թե տարածաշրջանում, թե գլոբալ մասշտաբով, թե երկրի ներսում այլ է։ Եվ դու չես կարող ստիպել մեկ այլ զուգահեռ հարթությունում քո ինչ որ երազանքներից բխած ինչ որ մի էյֆորիա հասարակության վրա ու ասես, որ սա ամենառյալ լուծումներ ապահովող համակարգն է, որ կարելի է պատկերացնել, չկա դա այլևս, դա վաղուց չկա։ Եվ մենք իսկապես մենակ ենք, որովհետև մեր երկրի թիվ 1 դեմքի հետ ոչ ոք չի խոսում։ Ոչ ոքի նա չի կարող զանգահարել, ինչպես այստեղի վարչապետը կարող է զանգահարել Մակրոնին, կարող է զանգահարել Մերկելին, Պոմպեոին, Տրամպին, ցանկացած ժամանակ կամ Պուտինին եւ խոսել եւ բանակցել, այնպես անել, որ այս լիդերները նաեւ գնան Կիպրոս, Կիպրոսում կատարեն որոշակի հայտարարություններ, Կիպրոսին ընձեռվի հնարավորություն Եվրոմիութենական օրենսդրական դաշտի, այսպես ասած, մի տեսակ ձգող նորմեր կան, որոնք չի կարելի շատ ձգել, բայց Կիպրոսի դեպքում բացառություն անեն, որովհետև իրողությունը տարածաշրջանային այլ է, մի քիչ ձգեն եւ Կիպրոսը կարողանա այլ որակի համաձայնագրեր ձեռք բերել ոչ եվրոպական պետությունների հետ, Ռուսաստանի Դաշնությունը լինի, Էմիրատները լինի, թե Իսրայելը լինի։ Մենք չունենք այս գործիքակազմը, որը այսօր օդ ու ջրի պես հարկավոր է, եթե մենք ցանկանում ենք չկոտորվել։ Եվ այդ դեպի չկոտորում տանող ճանապարհաքարտեզի թիվ 1 քայլը դա Նիկոլի հրաժարականը պահանջելն է ամբողջ կառավարության կազմով։ Ոչ թե մեղադրեք, ասեք Զորիկը այս ինչի չի ասում, ընդ որում Զորիկից ամենաշատն եք պահանջում, որովհետև ամենախելամիտը մեջների նորմալ խոսացող մարդը ինքն է, այնտեղ ուրիշ ոչ մեկ չկա։ Պաշտպանության նախարարությունը հլվոր ամբողջապես չի կարողանում շոշափուկները հասնել Նիկոլի, բայց բավականին թավշացման process-ներ այնտեղ եղել են, որոնք մեր շահերից չեն բխում։ Մենք պետք է ընձեռենք մեր ռուս դաշնակից ռազմական էլիտային շփվել այն հայկական ռազմական էլիտայի հետ, որոնց հետ իրանք ուղղակի ենթագիտակցական կապ ունեն, որոնց հետ իրանք ուղղակի բնազդային կապ ունեն, այսինքն իրանք առանց իրար հետ խոսալու հասկանում են իրար, հասկանում են ինչու մն է խնդիրը։ Թուրքիան ինչպես պետքա պատժել եւ այլն։ Մենք չենք կարա հետ քաշվենք, հետո իրանց վրա մուննատ գանք, թե բա ինչի մեզ տիրություն չեք անում, որտեվ իրանք չեն սիրում նատոյական արևմտյան շտամպի, ինչ որ այտենց գեներալներ կամ չգիտեմ ինչ գրողու սև ցավեր, որոնք ընդունել են ոչ որ Տիգրան Ավինյան քյոսոտ անասուն, ինչ sorry, նստի իրանց ինչ որ դասախոսություն կարդա, մեր պնեյում կակոնիբուց ինչ որ դեմոկրատիայի մասին, կարծես մենք այդ դեմոկրատիայից չունենք, մենք ավելի ունենք, քան նույնիսկ ռուսները ունեին, որտեվ մենք կարողացել ենք դա ստեղծել իմенно բանակի բազայի վրա։ Մեր նման պետությունները իրանք ամեն արժեք, դա լինի արվեստ, գիտություն, մշակույթ, կրթություն, թե քաղաքական որոշակի նոր էվոլյուցիոն օրինաչափություններ, մենք կարող ենք զարգացնել բանակի ուժեղ բանակի հիմքերի վրա, որտեղ մենք կյանքում չենք դառնա գորշ գայլեր։ Որտեվ մենք բնիկներ ենք հայկական լեռնաշխարհի, մենք չենք զավթել։ Ուրիշ բան, երբ որ քո պետության բանակը ունի իծնե իբնե զավթողական որակավորում եւ ինքը այդպիսի պայմաններում է տենց կենթանի է, ինչպիսին որ Թուրքիայինն ու Ադրբեջանինն են, այնտեղ միանգամայն այլ ստիմուլներ են հարկավոր, որովհետև ինչպիսին էլ որ լինեն, դրանք լինելու են պատրանքներ, իլյուզիաներ, երբեք չեն ունենալու իրենք ոչ իրական ժողովրդավարություն, ոչ իրական բազմակարծություն, դուք տեսեք ինչպիսի մասշտաբների հասնող, ինչ քանակության ռազմական գործի մարդկանց են երկու երկրներում էլ բանտերում նստեցրել ամենափոքր անգամ տարակարծությունը իշխանության հետ ունենալու դեպքում, ընդ որում ռազմական խնդիրներում նույնիսկ այն ինչ որ իրենց ոլորտն է, որովհետև իծնե իբնե բռնապետական զավթողական քաղաքականություն ունեցող պետության բանակ է, դրա համար իրենց մոտ ամեն ինչ լարայի ասած բադրիարքալ, ագրեսոր եւ միլիտարիստ պան մգելլեգոր։ Մեր դեպքը այդպես չի, մերը ի սկզբանե պաշտպանության բանակ է, մենք մեր երկիրն ենք պաշտպանում, մենք մեր ազգային ինքնությունն ենք պաշտպանում։ Առաջին անգամ 7 տարերից հետո մենք պահպանում ենք մեր ինքնությունը որակավորող հատկանիշներ, որոնցով
ոնց ասեմ, կերազեին ուրիշ բանակները զինված լինեին։ Ու մեր որոշակի ռազմական գեներալներ եւ այլ այրեր, քանի որ մեր բնազդի մեջ կա դա, քանի որ մենք այդպիսին ենք բնույթով, կարողացել են որակապես միանգամայն այլ ծառայություններ մատուցել այլ երկրների բանակներում, ինչի համար իրենք շատ մեծ փառքերի են արժանացել, ինչի համար մենք երբ որ Ֆրանսիայում, Հունգարիայում, Իտալիայում, Ռուսաստանի Դաշնությունում երբ որ տեսնում ենք մեր գեներալների ծագումով հայ գեներալների նկարներ նույն արաբական աշխարհում եւ տեսնում ենք թե ինչպիսի հարգանքի են նրանք արժանացել, դա շնորհիվ այն որակների, որոնք մեր ազգային նկարագիրն են եւ այդ անձանց մեջ եղել է այդ նկարագիրը պահպանելու մղում, այդ իսկ պատճառով իրենց ներկայացրած ծառայությունը եղել է որակապես տարբեր եւ որակապես նոր արժեք բերող այլ պետության բանակների ու պետությունների կայացման գործում։ Այսինքն մենք չենք կարող հրաժարվել Խաչատուրովի պես գեներալներից, մենք չենք կարող հրաժարվել Հայկ Կոթանջյանի պես գեներալներից։ Չի կարելի վերցնել եւ մեկ կրակել քո ոտքին, հետո ձեռքին, հետո ազդրին, հետո քո կողին ու չգիտեմ ինչ, հետո զարմանալ, որ միակ տեղը որ մնացել է ուղեղը տա, իտո հազիվ ես քաշ տալիս գետնի վրայով, սողալով։ Չեք կարող դուք փոխել այդ անձնակազմը, տանեք դնեք Մոսկվայի հետները չեն կարող խոսեն։ Դու չես կարող, դու չպետք է կպնես Լևոն Մնացականյանի պես գեներալին, դու չես կարող իրան հեռացնես համակարգից, կամ չեզոքացնես այդ համակարգում իր գործունեությունը, դու պետք է աննասուն խուճուճի մարդ լնես, որ այդպես ինքն ոնց ասեմ, պապը արտակնոցից հելը խուճուճ ես տեսել, չոքերը թուլացել է, դրանից մեծ բան չկա, ու դու ընկել ես քեզանից կալիբրով շատ ավելի մեծ գեներալների հետևից։ Հələ որ բանակին չի հասնում, բայց որոշ չափով հասել է արդեն, դա եմ ուզում ասեմ։ Դուք փոխարենը ասեք այս նախարարը խի ասենց, այն մեկ այս դդումին կհանի, դդումն ամբը բանի փոխարենը, դդումն ամբը թյու կբերի, իրան ինչ կա դրա մեջ։ Բոլոր ընդդիմախոսները, անկախ նրանից ժողովուրդը ձեզ ինչ ասում, ժողովուրդ չի դրանք ֆեյքեր են, որ գրում այս կոմ այն կոմ, ճակատներից խփեք, ասեք ախպեր 100 տարի մենից իշխանություն պետք չի, թող ձեզ պետք չլինի այդ իշխանությունը։ Ժողովուրդը ձեզ կտա, հա, Մաստերի Մարգարիտայի մեջ որ ասում է, ձեզանից ավելի մեծերը կհասկանան ինչ եք ընդունակ, իրեն ձեզ կառաջարկեն։ Ազգը ձեզանից մեծ է, թողեք ազգը որոշի ձեզ ինչ է տալիս։ Դուք դες մի չամրվեք էլի, որ մի աթոռ ինձ պետք է դաս, ես պետք է լինեմ անդիմություն, ես պետք է լինեմ իշխան, չէ, չպետք է լինես։ Ու դու պետք է ազգին կրթես 10 ու 10 ու 10 այդ գիտելիքները, որոնց իման վրա ինքդ որոշումը պետք է կայացնի, ու թողնես, որ քեզնից լավը հաղթի, it's okay։ Դու պետք է ուրախանաս, որ քեզնից լավը, քեզնից խելացին, ինքը կարողանում է այդ ազգը առաջնորդի, ու քեզ պետք է որ ազգը լավ տեղ հասնի, անվնաս հասնի, ճամփին ավարյա չլինի, չգիտեմ ինչ չլինի։ Ու դուք հայտարարությունները արեք, որ դուք իշխանություն չեք ուզում, ու իսկականից հավատարիմ մնացեք ձեր խոսքին, ու ասեք, որ ինչ դդում։ Ինչ բա Զորիկս այս չպատասխանեց, Ալիևին այն չպատասխանեց։ Նիկոլը պետք է պատասխանի, Նիկոլը պետք է հրաժարական տա։ Նիկոլը եթե չունի այդ տղամարդկությունը խոսելու, ոնց է հիմա Նիկոլ ջան, 2 տարի առաջ այսօր որտեղ էիր։ Յեյլի գեղերում ընկած Նյու Յորքի հայ հասարակության ականջներին, այսինքն երկար իտալականից ավելի երկար սպագետիներ էր թափում, ու այդ նույն սփյուռքահայերը ինձ էլ դեռ քրիտիկ էին անում, ինչու անան գխոսիս, դա նոր է, քիչ մը պիտի փորձե, նոր չի, ասիգա 20 տարի ինչ բաբոն արդակնոցը նստած զանան կշարունակե որ։ Նոր բան մը չկա։ Աս ավանակը Երևանի ջամփաներուն մեջ մեծած ավանակ է հասկնանք։ Մենք Երևանի մեջ որ գմեցնանք շատ բարձ կտեսնենք, ասիգա ավանակ է, ասիգա ազնվակույն նժույգ է, աս մյուսը աշխատող փիղ մնե, ասիգա աշխատասեր մրջուն մնե, աս մեկը առնետ է, մենք հասկնանք։ Այն երբ որ մեկը գելել է եւ քիչ մը քրիտիկ գնե գոր, մի յանի դու քանի որ Նյու Յորքին մեջ հասկա մեծ բան մնեք, յանի դու հավելին կհասկնաք, no։ Բաները չեք հասկնար գոր։ Ձեր հասարակության մեջ այդ հասկացությունները վաղուց վնե մեռած է, Ամերիկայի մեջ հատկապես։ Ասենք քսոնիկ բաներ, արժեքներ չունի ձեր հասարակությունը։ Մենք ունենք ասնգալումներ եւ դեմոկրասին էլ հոս է, աս երկիրն է յանի, որտեղ ես գխոսեմ, ձեր երկիրը չէ։ Օրիջինալը հոստեղեն ելած է, եղինական իրավունքներն է հոս։ 2 տարի առաջ ասենք աստեր արչեվ աս հեքիաթ բադմող ալ չէ, ավանակ մնե, բադմածն է հեքիաթ չէ, ավանագի զրոց մնե։ Չէ, աման բի թող մնա, թող լսենք։ 2 տարի առաջ էշություններ էր, որ դուս էր տալիս, էլ մակում, էլ եղխվում էր, գրողիսախ ջանդամներում։ Ամբողջովին ապականեց երկրի պատիվ արժանապատվությունը, ձեզ ասեց հպարտ սփյուռք կարած երբ որ ձեզ պետք լինի, հա ուզենաք փող ուղարկեք Հայաստան, զանգեք ես իմ կնգա ֆոնդի համարները կտամ, ձեզ պետք չի ոչ հայ դատը, ոչ հոյի դը, ոչ պետք չի։ Սփյուռքի կառույցները
վաղուց իրենց սպառել են եւ սփյուռքահայերը այլևս ուղղակիորեն իրենց վարչապետի հետ խոսալու մեծ հնարավորություն ունեն դու ով ես որ ես քեզ զանգ եմ խոսում այ հայվան եկեղեցու պակս տեղի հայկական քեզ ինձ ավելի արժեքավոր ես իմ հարցերը ստելուծելու համար ու մի հատ զառաչկա է սփյուռքի նախարարը սփյուռքի հանձնակատարան կալաբոկ Աննասունին էլ շոյ են սարքում Zoom-ով յանում թե սփյուռքի հարցերա լուծում էլի այս սփյուռքում էլ այդպես մեռած գործիչներ կան բան սա կյանք հայդատից բանից բան են դատված են քաշված են բանի տեղ դնող չի եղել էսյանեյան այտենց բան էլի sense ինտերնետով զառիճկայի հետ խոսում են տիպը մեկը Իսպանիայից խոսում է պատմում է այնտեղ Իսպանիայում կորոնավիրուսի վիճակ ու չգիտեմ ինչ բան է դու խնդրում դու կոմեդիա չեք արա Կոկոլը չի կարում իրա կնգան ասի որ խոսքի խուճուճները քո փողերով արդուկի կյանք հասկանում եք մեկը որ չի կարում իրա կնգա խուճուճները կառավարի ինքը 100% չի կարա Իսպանիայի կորոնավիրուսի խնդիրները լուծի Պրոստը տեսք է տալիս այտենց ու 2 տարի առաջ դուք տվել եք այդ օթը այդ դուք տվել եք իր ամոնը դաս մտնի այտենց բան էլի sense Փարիզում sense գժի պես խոսա ու ասի որ Սփյուռքի 95%-ը արդեն հայրենադարձվել է Հայաստան երբեք հացուտելու բան sense բաների մեջ են եւ ոնց ծիծաղից մեռնում ես նայում ես դուք տվել եք իրան այդ առիթը ու այսօր երբ որ Թուրքիան այսքան մեծ տեմպերով հսկայական բանակը կազմած եկել չոքել է ամբողջ մետաքսիա ճանապարհով Ռուսաստանի Դաշնության Հունաստանի Սերբիայի Հայաստանի դուրը դուք ձեր Ամերիկային մեջ ինչ աղվոր նստած կդիտեք կոր այդ դուք շատ սպաղված եք ձեր ընտրություններով Եվ ձեր ընտրությունները պիտի որոշեն աշխարհին մեջ ինչ պիտի հա էլի էշեն ընդ նստած սպասում են դուք դա ինչ պիտի որոշեք որ իրանք Իվանան այսօր կան թե վաղը չկան ոչ ոք չի սպասելու ձեզ ու այսօր երբ որ անհրաժեշտ էր որ մենք ունենայինք այդ ձեր կողմից ոչ թե երես տված այլ կոնստրուկտիվ կոնկրետ պահանջներ եթե դուք ներկայացնեք այս Աննասունին ու ոչ թե հավատեք օ այդ խեղճ ժողովրդին այդ նախկինները ինչ իրաձեն աս տղան ինչ մաքուր երևի գոր ինչ գրողուցա տենեք որ մաքուր չի ոչ քիտնա մաքուր ոչ ատամներն է մաքուր ոչ մազերն է ոչ բան մաքուր չի ինչն է դրա մաքուր Ցկեցիք որ աշխատե ինչ աշխատեցավ Որտեվ հիմա այնպիսի վիճակ է, որ մեզ պետք է լիդեր, որը կարա առնվազն զանգի Պուտինի հետ ինչ-որ բան խոսա։ Կարա զանգի ասի աղբեր ես մակում գես քո ճառը լսեցի, ես գազան ճառը, ես չոտկի աղբեր լավ էլ հագցրին նացիստների մոմենտը, որ ասի վաբշե մեռնեմ ես քո սրտին։ Կամ զանգի Մակրոնին ասի ես քո խաթր համար նստել եմ մնացի ֆրանսերենը սննցեմ չրթում կամ բան, հա? Կամ էլ Տրուդոյի զանգի ասի Աննասունի մոտ Հայաստանի դրոշով նասկիները հակի է տվել են որտես դեկորացիա պատին կախած ուստի հակն է Հայաստանի դրոշը տրորից ինչ բաներ չէ Աղբերականով թուրքերին զենք մի ծախեք Ալիևը Էրդողանը օֆշորիզացված հաշիվներով ադրբեջանցի օլիգարխներ են ֆինանսավորել Վաշինգտոնում, որոնք գործարքի մեջ են մտել Թրամփի փեսու հետ, ինչի հետևանքով իրենք հակահայկական պահվածքով հանդես են գալիս SSS մամլո միջոցներում արաբական աշխարհում։ Այն ամենը ինչ որ դուք Իրանի հետ ունեք որպես բազար, խնդրում եք մեր վզին մի փաթաթել, մենք Իրանի հետ խնդիր չունենք, աղբերություն ընկերություն, եկե անդե մեծ Իրանահայ համայնք, մենք տերենք, նստենք, օգնենք, բանակցեք, էսյան էյան։ Մեզ այսպես հարց լուծող դյադյա պետք Դուք հարց լուծող դյադի տեղ մի հատ Աննասունին ամենավերջին հայվանը որ կարայք գտնեիք Այդ հայվանի վրա փող եք գցվել որ ինքը գա պրոամերիկյան գունավոր աննասունություն անի Հայաստանում դուք էլ նստեք հերվում լոսերում ու ասեք օ մենք լուրջ չունենք որ ասանք բաներ գլագո նոր քիցանք Կոնոր քիդնալդ այդ հերու աբահով դեղը օվկիանոսեն անտին ինձի հոս ճիշտ սահմանին հագարակ գողմը Մեծ վտանգ ներկայացուցած է, որտեվ քու Աբուշիտ օրոք, քու սպոնսորություն նրանց Աբուշին օրոք Թուրքը 2000 հեկտար Նախիջևանի թիրքեր են արել է, հանդեղը թուրքական զորքեր մցուցած է, եւ հիմա միջոցներ կփնտրե գոր, որբեսի օրինականացնե այդ թուրքական զորքերի եւ սպառազինության հոնելալը Եվ Նախիջևանն է քիչը Բաքվի մեջ էլ ասի գագուզե, եւ եթե հնարավոր է Ադրբեջանի մեջ քանի այլ տարածքներ ալ, եւ նոր ռազմաբազաներ բիչին է։ Այսօր պատասխանը ով պիտա Աս Աբուշին, որ դիրություն ըրիք եւ ժամացույցներ արած է Գիրգինիգին, ինչ գիտնամ դրամներ դվածեք, աս աբուշություններու համար մեկը պատասխան պիտա Աս նույն աբուշությունները երբ որ անցյալ տարի գլխուն ըրիք Նույն Նյու Յորքեն, նույն Գերմանիային, նույն Ֆրանսիան եւ Ավստրիան եւ Անատոլիայի մեջ հայերը 1.5 միլիոն գոդորվեցան
Անոր համար հասկանալի է որ թուրքը պատասխանը պետք է դա, բայց դուք ձեր հանցավոր կորզունեության եւ անկորձության համար պատասխան տված եք։ Այնադեն ալտրամնի դարած զաբահով հոնդեղերը նստած եք, հոնդեղեն գթելատրեք, թե Հայաստանի մեջ, հայկական աշխարհը պաշտպանողներուն մեջ, ով ցեզի, ով որուն գհավնիկ եւ որուն չեք հավնիր, անտրանիկը գհավնիկ, նշտեհը չեք հավնիր, նշտեհը գհավնիկ, դրոն չեք հավնիր, դրոն գհավնիկ, անտրանիկը չեք հավնիր, յանի ծեր, ինչ գիտնեմ, ապիսողում աղաներ եղած եք, հասկացան մեր գեներալները ապիսողում աղային հարսերը եղած են, յանի հարս դեսնելու եղած է, Ամեգաչքը գաբույտ գուզե, նուսը գանաչ գուզե, յանի 16 տարեկան, բայց ոչ 18-ն անչափահաս ավելի երևնա դեսքով, գուրծ քիչ մասանքի դես միջին չափի քիչ մեծ, որ ուրիշ դղամարդի գնայեն, նախանցին, բայց ոչ անձևով նախանցին, որ դուք ալ խանտեք, յանի գրակը մարմանդ սոխնալ մանդր Վերջնա պիտի սեք գոր ռուսը անանգրավոր նիգոլեկա, ռուսը անանգրավոր թուրքը ասանք, ռուսը անանգրավոր, դուք ինչ կնեք գոր, գամ ծեզի չպետք է քրիտի գնայինք, at որ բասերը Լոս Անջելեսին մեջը գաբահովեիք գոր, որ աս ավանագին դեսնելու երտան շորու գոշիգի սիրահար և նբաստի սիրահար Լոս Անջելեսի կյասիբները, որ անի ուրել լալ կյասիբի բես ուղեղեն կյասիբ, Ուղեղը, ես ասանք պահեմ ասին խոսեմ, միայն ուղեղը հոգևոր արժեքները նկատի ունեմ, մնացածը իրենց գործն է, նյութականը չեմ հաշվիր գոր, բայց աս ուղեղեն քյասիբներում, որ կործածեցիք, որ յանի Սերժեն պիտի վրեժ լուծեք, առանց հասկնալու Արցախյան բանակցությունների գործընթացը կամ գործընթացին պատմությունը, առանց հասկնալու Ալիևը ինչ տեսակ էշու դղամն է, էշ ավանակ էշկերած էշ մեծած աբուշ մնե, օպորտունիստ վերին աստիճանի, ախդոտ, ինքնալ իր դիգիննալ, ինչ է Մեր պետական այրերը մեր ժեներալները ծեր գոգորթին գեցած էին, կամ at փաստը, որ ծեր ամերիկյան կառավարությունը ծեր փարասիրությունը կործածելով, ծեր ծերքով Հայաստանը ասցևով խառնեց եւ դուք անոր մեջ մասնակցություն ունեցաք։ Հա? Ու ամենի միասին կումարած աս կալաբոկը գստացվի գոր։ Նույն կալաբոկությունը գնենք գոր։ Կալաբոկը Զարեն Սինանյան, Զարչկանա։ Որտեւ այն սպառնալիքը մեր անվտանգության այն մասշտաբով որ հիմա է Թուրքիայից ու Ադրբեջանից միաժամանակյա մենք առաջ ունեցել ենք վտանգ Ադրբեջանից, որովհետև մեր ձյաձերը, ձեր չսիրած մեր ձյաձերը, Ռոբերտ Քոչարյան, Սերժ Սարգսյան եւ հատկապես հապկի քարտուղար գեներալ Խաչատուրովը։ Այնպիսի քաղաքականություն էին վարել, որ հանկարծ Անկարան ու Բաքուն իրար հետ չամուսնանան։ Առանձին ինչ որ խոսեն Մոսկվայի հետ Բաքուն առանձին խոսի Մոսկվայի հետ, Անկարան առանձին խոսի Մոսկվայի հետ, մեր ձյաձյան հեռախոսը միացրած, մի հատ իր ձյաձ ռուս գեներալը ասում ախպեր էսա թուրքա զանգելու, մի հատ սայլենթի վրա դիր, բայց մի հատ լսի տես ինչ է ասում։ Այդտենց հարաբերություն ենք ունեցել։ Ու դուք վերցրել եք, բայց սատկացրել եք։ Ես հիմա չգիտեմ, 2 տարի ես ձեր Պլասկաստոպ անասունը, պլասկաստոպը ոտքին դագը հարդ է հասկացան, հադուկ կոշիկներ գակվի գոր, ոտև այդ պաճարապանության բաստր սիրած նիգոլը, պանագեն տասալիքություն հրած է։ Պլասկաստոպն ալ կեղեցիկ պար է ռուսը, ասանք պլասկաստոպը սեսն է, հարդատատեն ավելի կեղեցիկ գնջի գոր, ոտև պլասկաստոպը սեսն է, չանային գզարնես գոր, հարդատատը սեսն է միայն ոտքը գնեկարագրես, մը չանային զարնել գուզամ գոր ես անոր։ Yani աս պլասկաստոպին, աս ծևով հովանավորչություն ըրիք, Եվ մենք այլևս Մոսկվայի եւ Բաքվի միջև առանցին, Մոսկվայի եւ Անկարայի միջև առանցին հարաբերություններու հետախուզական տվյալները այլևս չգրցանք մեր դնորենության դագը ունենալու եւ ճիշտ ծավով կործածելու։ Ինչ հասկացաք դուք նստած։ Ինչ եղավ։ Բաքուն եւ Անկարան մերձեցան։ Այն աստիճան Բաքուն այլևս Փոխեց լման նոր արտգործ նախարար նշանակեց, որ աս նոր արտգործ նախարարը մի միայն բրո թուրքական քիծը գբահե գոր եւ ռուսական արտաքին հարաբերություններու դբրոցին հետ որևէ հարաբերվածություն չունի։ Այսինքն Բաքուն ամբողջովին կնաց Թուրքիային դակ եւ մենք հիմա երկու երկիրը վտանգ ունենք։ Այսինքն եթե Ռոբերտ Քոչարյանի, Սերժ Սարգսյանի ադեն նորեն վտանգները գային, բայց ասի միացյալ վտանգ չէր, միացյալ ջագատ չէր։ Թուրքիան զադեմ բանջատիրություն ինչ գիտնամ, ինչ չեր գնար գոր, հասվատեմ, որ Ղարաբաղի անունը գփորձեր ասծևով հոլովել։ Ադրբեջանն ալ էշիշ գխոսեր գոր իշտե, անգին մցուցած ենք ինչ աղվոր, բայց դուք դեղյակ չէիք։
Հիմա երկուսը բսակվեցան, ինչ աղվորալ միասին, մուշիկ հիմա հարեմ մնաբիջին են, Թուրքմենստան, Ղրղզստան, Ղազախստան ասան, ինչ, Ամերիկան ցեզի կործածեց, որ Ռուսիան թուլցնե, Ռուսիան թուլգան է Հայաստանը, բայ, ծույծու, նորեն ցեղասպանություն, ինչու ասբարս, ռազմավարական, նկատառումները հաշվի չեք առներ, Ձեր ինչ գիտնամ, գսիրեք որ ասանք ջաշկերույթային բնույթի արդակաղակական խնդիրներ քննարկած ադեննիտ։ Գուզե կոմեդիական լա, գուզե հայտադական լա, գուզե համակոմարին լա, որ կարող ուսებ ջանդամինը գուզե եղեք։ Բայց դուք ինչու Հայաստանին լավակույն շահը նկատի չեք ունենար։ Ինչու ես պետք է Ամերիկայի անունեն, Արևմուտքի անունեն, ինձ մի ավելի մեծ խաղերու մեջ մտնամ դարաձաշրջանի մեջ, եթե ավելի մեծ գորուստներ պիտի գրեմ։ Ինչու չեք քննարկեր գոր մարդոց հետ, եւ որ մարդոց հետ քննարկեք կորև ցեզի կբացադրեն, ինչու գլուխնիդ ղաֆանիդ էշու համառությամբ առաջ կդանեք կոր, որ օվկիանոսեն անտիրի եղել շատ ավելի լավ կհսկնակ Մոսկոն ինչ է եւ ինչ գիտնամ ինչ է։ Մեզի կարևոր չէ տուն ելի ինչ գիտնամ ինչ ըլլալովդ հանդերձ Ռուսիո մասին ինչ կարծիք ունես, ադիգա քու կորձը չէ։ Մեր կորձնա չէ։ Մեր կորձը որ հոն գայունությունը լա այն աստիճան որ իմ հայ ասկը նոր գոդորածի չի ենթարկվի, ատկի է զատ, մյուս ասկը թող որոշ է, թուն չես կնար իմ դարածքը կործածես, որ Ռուսիո վրա աստեցություն կործող ուժերուն դեղ տրամատրես, ադիգա արածեք, և հիմա անոր համար, ամեն ինչի համար բադասխան պետք է դրվի, ամեն ինչի համար, ոչ Արցախը մտածածեք, ոչ Հայաստանի սահմաններուն անվտանգությունը մտածածեք, միայն զուտ ասորմե վրեժ բիդլուծե, ինչ գիտնամ տուրիստ որ գուկա Գայստան, ախմախմը գնստի գործեզի հեքյատ գբատմե, օ ինձի, ինչ գիտնամ, ասի ինչի չծքեր, ես բիզնեսն եմ, ան ինչ ինձի ասան գնե, ան ինչ ինձի անան գնե, յալա խալաս գնաց, ատ ինչին ելեք հրաբարակը կոցեք, Հիմա տուրիստ եկած է, մեկ հատ գլխարկվնա ինձի դվեք, հրաբարակը գնամ ասեմ, մեր ժիր Սերժին վերջնալ մեկ հատ հա բարբեկյու ուտեմ փողոցին մեջ Երևան, նկարները բաննեմ, տնեմ, ինչ աղվոր, կացինք Երևան ամրանը ցույցրինք, ճիշտ ցույցրած ադեն գլխարկնին ծրինք, մեկ հատ աբուշ երգը մնալ այդի պես մգգալով եւ դագը բարելով ցածգեցանք, ցածգրդեցանք, վերջնա խորոված մգերանք, եդ եկանք մեր Նյու Յորքը վերինգա գիշտե Դուք ամերիկացիներով շատ գսիրեք որ 9/11-ն խոսեիլ ասան գանանք։ Լման Հայաստանը 2 տարի 9/11 գլագոր։ Հիմա խալաս հիմա բիդի փլի այլևս։ Եվ ծեր գողմե թիվ 1 բադասխանատվությունը, որ չբարթացնեք եւ չերկարացկեք եւ չտանտաղեցնեք աս ավանագին իշխանությունն հեռացնելու ադենը։ Հոկտեմբեր չլա չեմ գիտեր ինչ, ամա չէ փողոց ելեք միայն ինչ գիտնամ ատտումին հրաժարականը ուզեք, Նիկոլի հրաժարականը դա կանուխ է, քիչ գիտամ վերջը, ինչ գիտնամ ասո, no, ջանիկս, no, կուշտը սովածին մածունի հացը մաներա բրտում, կյանք, չէ, այս կտորով հացը կոնկրետ հատախելա պետք է այդ մածունի մեջ, այսինց հայազգին տալա պետք է, հենց այս պայն, սատկումա, գնումա, Այդ ես չեմ ասում, այդ թուրքը քո Նյու Յորքի մակի շենքում ելույթ ա ունենում, ու ասում է, որ իմ Հայաստանը Հարավային Կովկասում իր բգին կանգնած թիվ 1 ոսկորն է, ու ես չեմ տեսնում, որ քո սպիրկը օխ աման, աս Էրդողան աբուշ ավանագը ինչի սա Հայաստանի մասին, ինչ գիտնամ ինչ, և քո Նիկոլը դալ պանմը չսերգոր, Նիկոլը ոչ մի բան, Ալիևնա ասում, են ինչն է ասում, սրանք հելնում են ուժները զորիկը խիպրի զորիկը պատասխանի, են երկրների դեպքում, թիվ 1 դեմքը, հելնում է իմ երկրին, մերա կրվում, կոնկրետ, ասում է էսեք, այս երկրից, օրինակ Հունաստանի և որ պատասխանում է, սկզբում մի հատ բանը, վարչապետն է մի հատ քացով մռութներին հագցնում, հետո նոր արտգործ նախարարը մյուսը, Հետո ինչ գիտեք Նիկոլը չի զանգում, չի ասում, սենց չպատասխանես, չանես, որդեից են աճում իր ականջները, ամերիկյան դեսպանատնից են աճում, չէ, Ռուսաստանի դեմ են աշխատում, զորիկը մենակ, այսինքն ինքը տենց ոնց ուզի թակավորն ինչ հելնի ինչ ուզի մտքով ինչ անցնի, ասի կամ էլ դե թող սենց ասի մենք իմանանք, չէ, Գերեվարված մարդը ինչ զնակներ կարա քեզ ուղարկի, որ իր հետևում կանգնած մեկ դանակը պահելը խոսքի ողնաշարին, այսպես մի հատ սխալ բան ասած մտցնել է ողնաշարը։ Այդքան բան չեք հասկանում։
Եթե ձեր համար սլաբո, հելնեք ասեք մի հատ փրչոտ, թախտաբիթի տարականիշ, պլասկաստոպ դասալիկ հայվան, պետք է հրաժարական տա, ուրեմն вообще մի խոսացեք նախարարներից։ Նախարար փոխելով բան չի ստացվում, այս Աննասունը պետք է գնա, Աննասունին պետք է ռադ անեք, հայվանա, Աննասունը դեբիլ է, չեն կարա իր մասին, չեմ կարա ես խոսամ իր մասին, as if he was the prime minister, he is not a prime minister. He doesn't suit the institution of Prime Ministry of Armenia. He doesn't deserve it. He doesn't represent it in any way, form, or manner, especially manner-wise. Debila հասկանում եք, կարճամիտա, հայվանա, ինչ գիտնամ, էշմն է յանի, գսեք որ էշ չէ, արապագան ազնվակույն նժույքը մն է, էշ է ասիգա, Anar չաշխատող տեսակի էշ, յանի էշերուն մեջուն էշն է յանի, էշերին էշն է, հիմա աս էշուն հրաշարականը, ինչպես պիտի ըլլա, յանի ոտքով պիտի հետույք են պիտի զարնիս, ոտև էշ է, Ինչ սերը մենք դուրս ելանք 11 ամիս առաջ դերին քարտ ցուցուծած ենք հիմա հետևողական օրեն գարմիր քարտը ցուցուցին եւ գսենք որ աս դտումը պետք է հրաժարական առաջ դտում արա դտումին էշնա դտում սարքել նստը որոճում է ինքը դտումների այգում է կանգնած այդ էշը դտումների բոստանում է օբշի կանգնած այս դտումը կտրում է ասում է մի հատ ուրիշ դտում է գտնում հետո մի հատ ուրիշ դտում է գտնում Դուք մեր ազգային անվտանգության ծառայությունը, մեր արտգործնախարարությունը, մեր պաշտպանության նախարարությունը դրել եք այսպես դդումներով շրջապատված բաղջի մեջտեղի էշի ձեռը, էշի սմբակ փայ եք դարձրել։ Ու այս էշնը մենակ չի կնիկ ունի, բան ունի տենց էլի եկե թայֆով, էշերի հավաքածու, բայց ինքը էշերուն մեջի ամենեն էշն է յանի, ավանակներուն ավանագն է։ Հիմի դուք ինձի գսեք որ դուք ավելի ազնվակույն եւ ճիշտ հաշվարկված ասանք ես Նյու Յորքյան հանդարտության դեսանգյունեն ասանք հաշվարկված բան իշտե հիմա չէ քիչ վերջ ասոր հրաժարականը գուզ ինքի դա գանուխ է վերջի գուզենք ասոր հրաժարականը չէ կյանք հենց հիմա այս Աննասունը հենց հիմա ես մտից վախ ունեմ որ մինչեւ հոկտեմբերի 8-ն էլ է ուշ լնելու Եթե ռուսներն են այդ գարանտիան տալի, որ հոկտեմբերի 8-ին կարելի է Թուրքի մաման այն բանից անել, տվես երևում է էլի իրանց հետարքի ռազմավարությունը։ Էրդողանը բեսամp կրակների մեջ է։ Այն հսկայական նյութերը, որ տպագրվում են Էրդողանի ներկայումս ֆինանսների նախարար իր այդ իր փեսայի աղջկա, իրենց կոնտակտների եւ մյուսների մասին, ընդ որում ներկայացնելով այդ ամբողջ հետքը բերելով, կապելով Թրամփի փեսայի ընտանիքի հետ գումարային մեծ խաղեր, որոնք այնպես են արել, որ Թրամփը ընդཐུպ միջև միջամտել է դատական գործընթացով դատավարություն անցնող մի պարսիկի դեպքում որպեսի այդ դատավարության շնորհիվ երբ որ Թուրքիայում զտեղված Halk բանկի վրա դրվել է որպես բանկ որպես այդպիսին սանկցավորվել է այդ բանկը որովհետև Թրամփի կողմից հայտարարված Իրանի դեմ սանկցիաների գործելու ժամանակաշրջանում Այ Էրդողանի ընտանիքը համագործակցելով Թրամփի ընտանիքի անդամների հետ որոշակի գումարներ է լվացել Իրանի իշխանության հետ, ինչը Իրանի իշխանությունը կօգտագործի իրանց դեմ, որովհետև դա ցույց է տալիս Թրամփի երկերեսանիությունը, բայց դա հարցի մյուս կողմն է։ Բայց երբ որ սա այն ինչը Թրամփի համար այս դատական գործի բնույթով ինչ է նշանակում, որ ինքը Էրդողանը ուրեմն լիքը գումարներ աշխատացնելով Իրանի եւ Թուրքիայի միջև եւ Թրամփը աչքերը փակելով, բնականաբար Թրամփի իսկ սահմանած սանկցիաների հետևանքով մեկ պարսիկ քաղաքացի, որը Էմիրատներում, Ադրբեջանում եւ Ռուսաստանի Դաշնությունում մի քանի ընկերություններ աշխատացնելով եվրոպական, դանիական, էստոնական եւ գերմանական բանկերի միջոցով գումարներ էր լվանում, նա տեսեք էլի Իրան բռնում են, որովհետև արդեն արգելված է Իրանի հետ որևէ գործարքներ անել եւ այլն։ Այդ process-ում հայտնաբերվում է այն բանկը թուրքական, որը այդ գործարքների առաջնային ուրեմն օղակն է եղել Թուրքիայի եւ Իրանի միջև եւ այդ բանկում իրենց ուրեմն փայերը ունեն Էրդողանի ընտանիքի անդամները, հա?
Եվ երբ որ ուրեմն սանկցիավորման են ենթարկել բանկը, Էրդողանը լիքը գումարներ է գցվել ադրբեջանական ցակման, ուկրաինական ցակման, բելարուսական ցակման օլիգարխների միջոցով Ամերիկայի Միացյալ Նահանգներում, որպեսզի նրանք հանդիպում կազմակերպեն մերձեցման Էրդողանի եւ Տրամպի միջև ինչը ստացվել է, ինչի հետևանքով իրանք այտենց օրթաղացել են, ինչը որ ամերիկյան պրեսան վերջերս անվանում է bromance, եւ համոզել է Էրդողանը Տրամպին, որ ինքը Հալկ բանկի վրայից սանկցիաները հանի, այսինքն Տրամպը անի այն ինչ որ արել է Նիկոլը ՀԿՑ-ի եւ ԱԱՑ-ի դեմ ինքը փորձի ազդել դատական համակարգի գործունեության վրա, ինչը եւ Տրամպը իրականացրել է, ինչի հետևանքով ավելի գումարներ են շրջանառվել եւ մեծ լվացք է իրականացվել, որից շահույթ է ունեցել նույն այն Իրանը, որի դեմ Բոլթոնի ծրագրի համաձայն Նեթանյահուի հրահրմամբ սանկցիաների լեզվով էր խոսում Տրամպը։ Եվ այսինքն սա, եթե Տրամպի դեպքում նախընտրական որոշակի քվորումի կորուստ է նշանակում, ապա Էրդողանի ընտանիքի անդամների բացահայտման դեպքում եւ այլն, սա ուղղակի վտանգ է իր իշխանական աթոռին, իր այս ամբողջ ցրցանտված, այս պանթուրքիզմը, այս սուննիզմի, չգիտեմ, գագաթնակետը, ինքը սենց բոլորին իշխի եւ այլն։ Այդ իսկ պատճառով, քանի որ իրենք որպես պետություն հսկայական մեծ կորուստների մեջ էին, մեկ տարուծավել է եւ հիմա իսկապես դալշը նեկուդ, այսինքն Թուրքիայի կենտրոնական բանկը բոլոր միջոցներից, որ կարելի էր պատկերացնել, որ կկարողանար ինչ-որ ձևով Էրդողանին հպատակվելով փրկել տնտեսությունը, հիմա օբյեկտիվորեն չունի այդ միջոցները, չի կարողանալու փրկել երկիրը այդ ցեխից հանել։ Թուրքիան վերջին ջանք այս շաբաթ գործադրեց Էրդողանը ներկայացնելով նույն Deutsche Welle-ում, հետաքրքիր էր, գերմանական մեծ օրաթերթում ներկայացվեց, որ Եվրոմիությունը չի կարողանալու որևէ տնտեսական սանկցիաներ սահմանել Թուրքիայի դեմ, որտեղ դրան են հետամուտ Կիպրոսի եւ Հունաստանը, իրենք միայն ռազմական առումով սանկցիաների մասին չեն խոսում, այլ տնտեսական, ասում են չեն կարող, որովհետեւ իտալական, իսպանական, ֆրանսիական, գերմանական այս բանկերը բոլորը համագործակցել են Թուրքիայի այս բանկերի հետ, ներդրել են այսքան գումարներ, եւ եթե մենք սանկցիավորենք իրենց, այս նույն եվրոպական բանկերը իրենք զրկվելու են հսկայական իրենց միջոցներից։ Այսինքն հիմա այս արտահոսքը, որ իրականացվել է, ինչպիսի հնարավորություն է ընձեռում Եվրոմիության երկրներին։ Այդ իսկ պատճառով շատ հետաքրքիր է ժամանակային առումով, որ հենց 3 եղավ այդ արտահոսքը, հա? Էրդողանի ճառից առաջ, ինչ որ տենց բզիկներ իր պատրաստվող ճառից, դեռևս Daily Sabah-ում Կիրակի օրը այսպես տպել էին, այնպես որ Եվրոպան ճիշտ էր դարանակալել։ Իրենք հիմա կարող են ներկայացնել այդ Թրամփ-Էրդողան լոբիստներ, դրամալվացում, Իրան եւ այլ այս հատույթները, որպեսի ներկայացնեն մի շատ կոռումպացված, բռնապետական ուղղահայաց, ուրեմն իշխանական ուղղահայացով գործող համակարգ Թուրքիայում, որը խաբել է եվրոպական բանկերին, խաբել է եվրոպական գործընկերներին, ինչի հետևանքով եվրոպացիները SS գումարները դրել են, իսկ հիմա смотрите какой он плохой, ինքը sense կեղտոտ, ինքը չգիտեմ ինչ, այս նույն սցենարով Քադաֆի գլխին է վախտին սարքվել։ Okay? Երբ որ թղթի վրա ամեն ինչ մաքուր էր երևում, որ ոչ ոք Քադաֆիի դեմ ոչ մի բան չի կարող անի եւ այլն, բայց այսինքն սարքեցին։ Հիմա սա կօգտագործի, որպեսզի Էրդողանը կորցնի իշխանությունը։ Ու այս ինչի եմ ասում, որ ժամանակը սուղ է, որ կարող է հոկտեմբերի 8-ն էլ ուշ լինի, որ անպայման պետք է Նիկոլը հրաժարական այս կոմենկով, որովհետև իրանց թուրքական ռազմավարության տեսանկյունից հենց հարավային Կովկասը եւ հենց Հայաստանը իրենց ռազմավարական մեծ մանևրեր իրականացնելու առումով ամենաշահութաբեր, ոչ միայն դրամական, այլ հենց իմенно ռազմավարական եւ գեոքաղաքական առումով ամենաշահութաբեր օղակն է, որտեղ իրենք կարող են ներազդեցություն ունենալ այնպես, որ կարողանան նոր մանևրեր գտնել։ Ելք դեպի այնտեղ կենտրոնական Ասիա, Եվրոմիության արչեւ դեմքները ճերմակեցնել, որովհետեւ տեսեք, հարավկովկասյան գազային կարիդորը բոբորուսներից ուզում եմ ձեզ ազատել, բան այս կոմենկոմ, ձեր համար լավություն եմ անում, հասկանում եք, մեր հաշվին ուրիշին լավություն է ուզում անի։ Համար մենք պետք է վարկյան առաջ ունենանք
ազգային օրակարգով գործող կոալիցիոն իշխանություն նվիրյալ գործիչներով ցանկալի է բոլոր կուսակցություններից եւ ուղղվածություններից, որովհետեւ բոլորում էլ շատ լավ հրաշալի մարդիկ կան, որպես իրար միշտ չուտեք հանուն իշխանության երեխեք, հերիքա էլի, հերիքա ու որ մենք հստակ գործենք եվրոպական իշխանությունների հետ, Ռուսաստանի Դաշնության հետ, Իրանի Իսլամական Հանրապետության հետ, մեր նոր ի հայտ եկած ընկեր պետությունների, Էմիրատների, Սաուդական Արաբիայի հետ, հետաքրքիր ձևով ներազդենք Իսրայելի հետ, փորձելով այլ խնդիրների լուծում գտնել, հատկապես Ադրբեջանի կողմից զենքերից հրաժարվելու եւ այլնի դեպքում, հա? Մենք հսկայական, կառուցողական գործառույթներ իրականացնելու հնարավորություն ունենք այսօր, որի պատուհանը փակվում է։ Եվ այդ պատուհանը փակողը Թուրքիան է, այս ամեն ինչը Թուրքիան գիտակցում է, դրա համար ինքը փորձելու է ժամ առաջ, վայրկյան առաջ սադրել։ Այն ճիշտ սրա նախորդած լայվի ժամանակ ներկայացրել եմ ինչպիսի ծրագրով է, ինչպես է ծրագրում դա իրականացնել եւ ինձ շատ է դուր գալիս, որ շատ լավ ակադեմիական վերլուծություններ տվել իմенно ռուսական ռազմական վերլուծությունների կենտրոնը ակադեմիկոս Մարթու, այսպես թե ռազմական գործիչ, թե ակադեմիկոս Մարթու գրչով ներկայացնելով Թուրքիայի ռազմավարությունը, на что рассчитывает Турция, ինչի է ուզում Նախիջևանի կողմից, ինչ մանևրերով, ինչ ճանապարհով, թե Արցախին խփի, թե Հայաստանին եւ այլ Սա կատակ չի։ Ես քունս կորցրել եմ այն պահից, երբ որ ինքը երեք անվանել է Հայաստանը Հարավային Կովկասում խաղաղության հաստատման թիվ 1 խոչընդոտ, թիվ 1 վնասակար չգիտեմ ինչը, ու առավոտը հերիք չի ոչ մի Նիկոլ, ոչ մի Պրիկոլ, ոչ մեկ չի պատասխանում սրան։ Հələ գումարած դրան երեխեք ստատուսները գրում անում նստեցի տաքսի շոֆերը նայեց ինձ ես երգը դրեց երեխեք really it's not the time իսկականից անցել է այդ էլ չկա ինքը Facebook-ում ուր մտավ պետքա տեսնի որ ասում են Նիկոլ հերացի Նիկոլ հրաժարական ինքը ուր մտավ քաղաքում ինչ խոսած ինչ եզություն դուս տվեց Սփյուռք Արցախ Հայաստան սաղ տեղերից ինքը սենց ուր գնաց պետքա տենա Նիկոլ հերացի իսկականից հերացի ոչ թե քո արած են հարամզադե ձևի որ մերժիր չգիտեմ ինչ ասեմ նրան նախկինները no Մարտավարի ռադդ քաշի գնա հրաժարականդ գրի սաղովը հավատք ռադներդ քաշի գնացեք եղավ Ինքը շարունակում է կալանքով սպառնալ, սրան կկալանավորեմ, դու կալանավորի կու տիրում մայրիկը, թուրքը գալու է սաղազգին կալանավորի, հայվան անասում, վզիցը տել մի հատ մեդալ, հպարդ դավաճանի մի հատ մեդալ կկախի, վազելինից սարկած, հայվան, որտև են խորության, որ դու ես թուրքի հետև մտել, ոչ մեկ մեր պատմության մեջ այդպես բան չի արել Այսքանը, կներեք, որ սենց է, ինչի կներեք, պետք է, որովհետև թուրքը կոնկրետ եկել է, դուրը զանգում է, ջարդում էլ է արդեն, ոբշեմ արտնացեք, չի կարելի սենց լնել, այսքան բան, մերսի, որ միացաք, sorry, որ սենց, պաչիկներ, հաջողություն ու մտքից գոնություն, ոբշեմ էլի, սիրում բաներ։